Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, մենք կրկին գտնվում ենք այս տաղավարում և կրկին ողջունում ենք ձեզ։ Այո, ողջունում ենք բոլորիդ, մանավանդ այսօր, որովհետև այսօր վերջին աշխատանքային օրն է, ես կարծում շատերը մեծ դժվարությամբ են արտանում այսօր, որովհետև գիտեն, գիտակցում են, հասկանում են, որ շաբաթ և կիրակին առջևում է, քաղաքից դուրս, ընկերների հետ հանդիպումներ, երեկոյան խնջույքներ և այլ և այլ և այլն, ով ոնց կարող է հանգստանում է, խոսքը գնում է այն մարդկանց մասին, ովքեր որ դեռ քաղաքում են, դեռ Երևանում են կամ Հայաստանի տարածքում։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ մեզ դիտում են հիմա արդեն ափին պարկած, արդեն այնտեղ են եւ ափին պարկած նրանք դժվարանում են մեզ դիտեն, իսկ հիմա նրանք վայելում են այդ բնույթը։ Վայելում են, բայց մեզ էլ են վայելում։ Հիմա մեզ վայելում են, դաշ։ Հաճելի։ Զարմանալի է, բայց սա փաստ է։ Խոսքը գնում է մեր հայրենակիցների մասին, ովքեր որ մեզ դիտում են այս պահին ԱՊ-ի տարածքում, Եվրոպայում եւ իհարկե Օվկիանոսից այն կողմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ձեզ նույնպես բարի լույս ենք ասում։ Թող ձեր հանգիստը իրոք որպես հանգիստ անցնի, ոչ մի խնդիրներ չունենաք եւ անպայման վերադառնաք հետ Հայաստան, որովհետեւ հիշեք, որ սեպտեմբերից աշխատանքային օրերը, ամիսները սկսում են։ Դե ում համար սեպտեմբերից, ում համար ընդհատ կան։ Իսկ մենք շարունակելու ենք, դեռ շարունակելու ենք ուղիղ եթերում աշխատել, դեռ արձակուր չենք պատրաստվում գնալ, բայց ասեմ, որ Գարնե Ասլամազյանը ցավոք սրտի ես պետք է բաժանվենք։ Բայց գայս ես մի բան եմ մտածել։ Հեսա հասում որ գա երկու շաբթի օրը։ Ես ինձ կանեմ մի 10 օր մի շաբաթ տենց հետը կլնեմ, էլի հա, միտե կուղարկեմ, կավանձերով կա։ Միտե կուղարկեմ ու էլի կգաս։ Այսինքն ես չհանգստանամ։ Չէ, հələ մի դեռ մի գնա, դեռ մի գնա։ Այսօր կրկնակի հետաքրքիր օր է, տոնական օր է կարելի ասել, որովհետև հիմա կհասկանաք, հասկացաք, ովքեր որ հասկացան, հասկացան, ովքեր որ չէ, ասեմ, որ ընդամենը 1 օր առաջ մենք տոնում էինք մեծ հաղթանակ, ազգի հաղթանակներ դա, որոնք որը մեզ բերեցին տղաները հավաքականը, շախմատի հավաքականը։ Իհարկե, մենք ճիշտ ասած նրանց 3 էինք ուզում հրավիրենք, բայց քանի որ նոր էին եկել հանգստանալ, մի քիչ միջավորվել, հա, նրանք հանգստանան եւ էլ ավելի լավ տրամադրությամբ գան մեզ մոտ։ Իհարկե, րոպեներ հետո մենք նրանց հետ կհանդիպենք տաղավարում, իհարկե ամբողջ անձնակազմը չկարողացավ գալ, ամբողջ հավաքականը չկարողացավ գալ, բայց այնուամենայնիվ ներկայացուցիչներ կան եւ այսօր շարունակելու ենք տոնել այն հաղթանակը, որը մեծ դժվարությամբ եւ այդքան սպասված հաղթանակը մեզ բերեցին տղաները հավաքականը, շախմատի հավաքականը Հայաստանի։ Այնպես որ դա լինելու է քիչ հետո, մի քանի րոպե հետո։ Իսկ հիմա գայ առաջարկում եմ մենք դիտենք մի տեսանյութ, որը մեզ համար պատրաստել է Նարինե Մարդունյանը, թե ну, sense ասեմ, հետաքրքիր նորություններ սրա մասին է տեսանյութը լինելու։ Ինչ ընդհանրապես աշխարհում կարելի։ Այո, դուք դիտեք տեսանյութը, իսկ մենք արդեն բացենք շամպայնը, որովհետև դիմավորել չեմպիոններին պետք է իհարկե շամպայնի գավաթներով։ Տեսանյութ։ Ճապոնացիները ստեղծել են փողկապ վարձ։ Այն հնարավորություն կտա գրասենյակների ծանր աշխատանքից հոգնած աշխատակիցներին քնել իրենց աշխատասենյակներում, շնորհիվ իրենց փողկապների, որոնք ծառայում են նաև իբրև վարձ։ Նոր քնի համար նախատեսված փողկապը ունիկալ փչովի սարք է։ Այն սովորական փողկապի տեսք ունի, բայց հետևի մասում օդ մղելու անցք կա։ Փողկապը պատրաստված է մետաքսից եւ միկրոմանդաթելերից, որոնց շնորհիվ փողկապ վարձը նույնիսկ ամբրանը կմնա սառը։ Այս գյուտը ճապոնացիների համար շատ կարևոր է, քանի որ Ճապոնիան հայտնի է իր բիզնես մշակույթով եւ մի շարք գրասենյակային աշխատակիցներով, ովքեր պատրաստ են աշխատել առանց հանգստի։ Դուք միջև ականջների ծայրը սիրահարված եք, շատ եք սիրում նստել ձեր երկրորդ կեսի հետ միջև առավոտ եւ զրուցել տարբեր թեմաներից, բայց որոշ ժամանակով ձեր ոտքերի միջով կարծես ջերմություն է անցնում, իսկ ավելի ուշ թմրածություն եք զգում եւ ամբողջ ռոմանտիկան փչանում է։ Երիտասարդ դիզայներ Կայսի Չան գտել է այդ իրավիճակից դուրս գալու մեթոդ՝ գծագրել եւ ստեղծել է մի աթոռ, որի միջոցով ձեր ծնկները միշտ ազատ կլինեն, իսկ ձեր սիրելին կշարունակի լինել ձեր կողքին եւ ձեր գրկում։ Եվ վերջապես, եթե դուք ճունեք երկրորդ կես, ապա այդ աթոռը կարող եք օգտագործել օրինակ համակարգչի համար։ Ջիմ Բիշոպը իրականություն է դարձնում իր երազանքը։ Նա Կալարադոյի Սան Իզաբել ազգային պարկում իր սեփական ձեռքերով կառուցում է մի ունիկալ կառույց։ Ամեն ինչ սկսվել է 1960-ական թվականներից, երբ երիտասարդ Ջիմը հողակտոր ստացավ եւ սկսեց աշխատանքները։ Նայելով այս ամենին դժվար է պատկերացնել, որ Ջիմը այս ամենը ստեղծել է միայնակ։ Այս դղյակի մեջ առանձնանում է վիշապի գլուխը, որը իրականում օթանցք է։ Հետագայում Ջոնը ցանկանում է այնպես անել, որ այդ վիշապի բեյանից կրակ դուրս գա։ Պետք է նշել, որ այս դղյակի դռները բաց են բոլոր այցելուների համար, իսկ դղյակի տերը իր ընտանիքի հետ ապրում է հենց այստեղ։ Նարինե Մարդումյան, Բարի լույս հայեր։
Հետաքրքիր լուրեր էին։ Այո, հետաքրքիր։ Կարող ես շողկապ ունենաս, օրինակ, այստեղ ընթացքում կկարողանաս քնել։ Հա՞։ Բայց տաղավարում քնելը այդքան էլ ոչ թե հաճելի չէ, այլ այդքան էլ լավ չէ։ Նյութերի ընթացքում այո։ Իսկ ես կպատմեմ կամ Հասմիկը ավելի շուտ, քեզ կպատմի թե ինչ էր տեղի ունենում ընդհանրապես նյութերի ընթացքում։ Դժվար էնց բանը լինի, բայց ինչ որ է, ես ամենայն դեպս փոխկապ կունենամ այստեղ միտեղ պահած։ Այո, մենք կանրադառնանք այժմ գործընկերներին, մեր հաղորդման գործընկերներին, որից հետո արդեն կներկայացնենք մեր հյուրերին, որովհետև նրանք արդեն տաղավարում են։ Մեր գործընկերներն են։ Ահա։ Եվ հաղորդման հովանավորն է Դելտա կլինիկա աշխարհում ախտորոշում հաշված ռոպեների ընթացքում արան, այո։ Արան բոլոր անալիզները, տզրուկաբուժություն, ողնաշարի խնդիրների վերացում Դելտա կլինիկն առաջարկում է անվճար ճիճվազրկության եւ ողնաշարի ստուգում համակարգչի միջոցով։ Եթե ձեզ այս ամենը հետաքրքրես, դուք կարող եք զանգահարել 568480 կամ 500560 Իհարկե, իհարկե։ Նաև մեր գործընկերն է Festatour ավիաընկերությունը, որը առաջարկում է ձեզ տարբեր ուղություններով չվերթներ, չվեք Festatour-ի օգնությամբ տարբեր ուղություններով, մանավանդ եթե դուք արդեն որոշել եք, թե որտեղ եք հանգստանալու կամ դեռ չեք որոշել, այցելեք Festatour-ը, որը գտնվում է Մոսկովյան 31-114 հասցեում, կամ զանգարեք 53-06-08 հեռախոսահամարով եւ այնտեղի մասնագետները ձեզ կօգնեն, որպեսզի դուք բարի չվեք եւ բարի վերադառնաք։ Ռաֆիս Կասպային իսկ արդեն ժամանակն է ներկայացնելու մեր հյուրերին։ Ոչ, ինչու՞։ Մենք ունենք տեսանյութ, որը կապված է անմիջական կապ ունի, այսինքն մեր հյուրերի հետ։ Իհարկե այդ կադրերը մենք տեսել ենք ուղիղ եթերում, տեսնում ենք, թե ինչպես դիմավորեցին մեր հավաքականը, բայց այնուամենայնիվ տենց փոքրիկ էքսկուրս 2 օր առաջ, թե ինչ տեղի ունեցավ եւ արդեն անցնենք գործի։ Խնդրեմ տեսանյութը մեր գործընկերների։ Հայաստան աշխարհի չեմպիոն։ Այս կարգախոսով դիմավորեցինք շախմատի մեր արքաներին, որոնց ընդունեց ու ճանաչեց ողջ աշխարհը։ 10 օր շարունակ Չինաստանի Նինբո քաղաքում աշխարհի ուժեղագույն շախմատիստները վիճարկում էին լավագույնի կոչումը։ Մեր հավաքականը միակն էր, որ ողջ մրցաշարն անցավ առանց պարտության։ Այսպիսով մեր շախմատիստներն առաջին անգամ նվաճեցին աշխարհի թիմային առաջնության չեմպիոնի կոչումը։ Այս նշանակալի հաղթանակը մարզիչ Արշակ Պետրոսյանի գլխավորությամբ կրեցին Լևոն Արոնյանը, Սերգեյ Մովսիսյանը, Վլադիմիր Հակոբյանը, Գաբրիել Սարգսյանը, Ռոբերտ Հովանիսյանը։ Մինչ այդ մեր շախմատիստները աշխարհի թիմային առաջնություններում 3 անգամ դարձել էին բրոնզե մրցանակակիրներ։ Հայաստանը դարձավ 5-րդ երկիրը, որին հաջողվում է դառնալ շախմատի աշխարհի թիմային առաջնության հաղթող։ Նախկինում նման հաջողության էին հասել միայն ԽՍՀՄ-ը, Ռուսաստանը, Ուկրաինան եւ ԱՄՆ-ը։ Աշխարհի առաջնությունն անցկացվում էր 8-րդ անգամ։ Հեղինե Ասրյան, Բարի լույս հայր։ Վերջապես այն պահն է, երբ դու կներկայացնես մեր հյուրերին։ Այո, մենք պատիվ ունենք այսօր հյուրընկալելու աշխարհի չեմպիոններին, աշխարհի ոչ թե Հայաստանի, ոչ թե Երևանի, ոչ թե Եվրոպայի, ոչ թե Ամերիկայի միացյալ նահանգների, այլ ամբողջ աշխարհի չեմպիոններին, որովհետև սա առաջին հաղթանակն է թիմային, առաջին հաղթանակն, որովհետև մենք ունեցել ենք իհարկե բազում հաղթանակներ, անհատական հաղթանակներ ենք ունեցել, թիմային հաղթանակներ ենք ունեցել, բայց ոչ ոսկի մեդալով։ Ոսկի մեդալով սա առաջին հաղթանակն է։ Մեր հյուրերն են Արշակ Պետրոսյանը, թիմի մարզիչը, եւ Ռոբերտ Հովանիսյանը, գրոսմայստերը, Բարի լույս։ Բարի լույս եւ չգիտեմ, շատ շնորհավորանքներ եք լսել դուք իհարկե եւ հեռախոսով, եւ օդանավակայանից սկսած, հա, մինչ տուն հասնելը, եւ տանը, եւ բարեկամների, եւ հարազատների, եւ անծանոթ մարդկանց կողմից, բայց եւս մեկ անգամ ուզում ենք շնորհավորել եւ ձեզ, եւ մեզ բոլորիս, որովհետեւ իսկապես շատ մեծ հաղթանակ։ Այո, մենք վերագրում ենք նաև այդ հաղթանակը ամբողջ հայությանը, ոչ միայն այն հայությանը, որը մեզ դիտում է հիմա եւ ապրում է, բնակվում է Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում, որովհետեւ մենք շատ ենք ամբողջ աշխարհում, եթե ասենք գումարես իրա, չէ՞։ Ես շամպայնը բացեմ, մինչեւ գաճա դու։ Ճիշտ ժամանակն է։ Այո։ Գիտեք, ինչն է հետաքրքիր, քանի որ ես իսկապես կներեք, շատ սպորտից հեռու եմ, ես շախմատից էլ շատ չեմ հասկանում։ Ես ուզում եմ հասկանալ թիմային խաղի ընթացքում կա ինչ որ տարբերություն անհատական խաղը, թիմային խաղը։ Կարող եմ պատասխանել, թիմը կազմվում է 4 խաղացողից,
եւ գումարվում են ամեն մի անհատական բարձաների արդյունքները։ Հասկացա։ Այդպիսի ձևով, բայց գիտեք, այստեղ շատ մեծ նշանակություն ունի ընթացքը հավի, քանի որ գիտեք, ստացվում է, որ ինչ որ մի խաղատախտակների վրա դրությունները մի քիչ ավելի լավ են, մի քիչ ավելի վատ են, բայց միան վերջնականապես միայն ընդհանուր արդյունքն է, չէ՞, գրանցվում։ Դա այդ պատճառով է կոչում թիմային առաջնություն, որտեղ սա կարևոր է ոչ միայն, իհարկե, նորից եմ կրկնում, արդյունքը գումարվում է անհատական արդյունքներից, բայց ամեն դեպքում դա ինչ որ դա նույն ժամանակն է կատարվում, էլի։ Դժվար է ասել, ինչ են մեծ տարբեր, որտեղ ինդիվիդուալ հաղ է, ով շախմատը։ Իսկ որ պահին զգացիք, որ արդեն հաղթում եք։ Այն հոտ է եկավ, հաղթանակ, արդեն սկսես գնա։ Այսինքն խաղը ավարտվեց, թե խաղի ընթացքում արդեն դուք զգացիք, հա, այդ հաղթանակը։ Դե, այս վերջի տուրերի ժամանակ արդեն զգացվում էր, առաջադարնել դիտելու մենք, դա արդեն զգացվում էր, որ պետք է հաղթենք։ Բայց իհարկե միշտ այս վերջի մրցախաղը դեռ ամեն ինչ որոշված չէ, եւ միայն վերջի Ուկրաինայի հետ մրցախաղից հետո արդեն մենք տոնեցինք մեր հաղթանակը։ Հա, դες ներքին կրուգով պարտադրությունը տոնել։ Պարոն Պետրոսյան, այ մարզիչ, հա, թիմի մարզիչ։ Մենք սովոր ենք ընդհանրապես, երբ որ մարզիչներ, օրինակ ֆուտբոլի, ակումբի կամ բասկետբոլի կամ վոլեյբոլի, մինչև խաղերը, մինչև չեմպիոնատը մարզվում են մասնակիցների հետ, հա, թիմի հետ։ Շախմատի մարզիչը ֆունկցիան ինչ է կատարում, այսինքն առավոտը վազում եք, ինչպես էլ անցնում, էլի, մարզիչի հետ թիմային աշխատանքը։ Դուք ունեք, որ նրանք վազեն։ Եվ իմիջալյուս շախմատիստները, հա, մեր միայն տենց պարտադիր է, որ նրանք նաև ֆիզիկապես մարզվեն, թե մարզիչ։ Պարտադիր հարցը, ուրեմն մենք միջև այդ մրցմանը մեկնելը անցկացրինք, բավականին շատ լավ մակարդակով անցավ ուսումնամարզական հավաք, որը անցկացրինք Դիլիջանում, բոլոր տղաները ներկային, շատ լավ անցան շախմատային պարապմունքները, որովհետև շախմատին պատրաստվելու պետք է սկզբնախաղային, ուրեմն, դեբյուտները սովորել, իմանալ ամեն ինչ նորությունները, որ աշխարհում, գիտեք, ամեն օր միլիոնավոր բարձաներ են հաղացվում, եւ դուք պետք է միշտ հետևեք, որ կարողանաք լինել միշտ այդ դրությունների մեջ, հասկանաք ինչպես պետք է վարվեք ամեն մի դրության, ու դա այդ, ասենք թե, մարզիչը անցկացնում է այդ բոլոր պարապմունքները, հետո էլ եւ մրցման ժամանակ որոշումը, ով պետք է այսօր մա հանդես գա, ով պատրաստ է եւ այդ ձեւի հարցեր, ու հենց մրցման ժամանակ էլ իհարկե, բայց մեծ մասը իհարկե շախմատային գործնությունն է, որովհետեւ շախմատային տարբերակների վերլուծությունը դա է առաջին, այսինքն անում է ամեն ինչ, որպեսզի տղաների վրա միայն ընկնի այն խաղի, հա, դժվար բաները, ինչքան հնարավոր է, որ լավ պատրաստ լինեն ամեն մի հաղին, լավ պատրաստ են, այդ դեպքում եւ արդյունքը պետք է լավ լինի։ Այո, ես կարծում եմ շամպանը արդեն գավաթների մեջ, այո, եկեք խմենք եւս մեկ անգամ ձեր, մեր բոլորիս հաղթանակի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ, որովհետեւ դուք հիմա, այսինքն մենք բոլորս, հա, եւ թիմը եւ մենք հիմա չենք հասկանում ինչ է տեղի ունեցել, տենց ամբողջովին չենք հասկանում, բայց սա իրոք հաղթանակ է, ոչ թե որ մենք աշխարհի առաջինն ենք, այլ մենք ապացուցել ենք եւս մեկ անգամ, առաջին անգամ չենք ապացուցել միջերից, այլ եւս մեկ անգամ ապացուցեցինք, որ այս ոլորտում, այս մարզաձևում, շախմատում մենք լավագույններն ենք, եւ ովքեր որ փորձելու են տարիներ հետո մեզ հետ ոտ գցեն, կմտածեն, երկար կմտածեն, արժի դա անել թե ոչ։ Մի խոսքով, ես կարծում եմ այս տարվա ընթացքում մենք դեռ կունենանք հաղթանակներ, բայց այս հաղթանակը կարելի է համարել տենց ամենահզորը, հա, ամենամեծ հաղթանակը։ Ձեր կենացը, շնորհակալություն մեր բոլորիս։ Գնացե, ես կարծում եմ դուք էլ կարող եք միանալ, տենց մի 50 գրամ, շատ քիչ, մինչև գործի գնալը։ Առավոտյան ասում են, որ օգտակար է։ Շամպայնը։ Որտեղից են ասում։ Ինչու ոչ, շամպայնը։ Գիտեք ինչ է ուզում հարցնել, բնականաբար այնտեղ շատ ուժեղ մրցակիցներ են եղել, որ թիմներ, որ երկրի ներկայացուցիչներն էին ձեզ համար ավելի վտանգավոր թվում։ Որոնք, ովքեր էին համահանում ավելի շատ։ Դե Ռուսաստանի թիմն է շատ հզոր։ Ադրբեջանի թիմն է շատ հզոր, մանավանդ մենք մեզ իրենց հետ խաղալն էլ։
դժվար բավականին։ Դժվար էր, ավելի ես կարծում նաև հոգեպես, ասես, ֆիզիկալոգիկի մի քիչ sense barrier կար նաև։ Չթվում որ դա այդքան բան։ Չէ։ Մենք այդ հաղին վերաբերում ենք շատ ավելի ազատ, որովհետև մենք չենք մտածում ինչ-որ ուրիշ մոմենտները եւ աշխատում ենք լավ արդյունք ցուցադրել այդ հաղին։ Ասեն Ռուսաստանը, Ադրբեջանը, Ուկրաինան, շատ իսկ չինացիները իրանք ընդհանրապես տենց ամբողջ բոլոր ոլորտներում սպորտի տենց փորձում են գravel շախմատ։ Դե իրանք շատ են։ Իրանք շատ են փոքրիկ։ Դե գիտեք մենք որտեղ խաղում ենք, այդ քաղաքը Նինբո քաղաքն է։ Դե իրանք ասում են դա փոքր քաղաք է։ Փոքր քաղաք, հետո իմացանք որ 5.5 միլիոն ընդամենը ապրում, որտեղ փոքր է աշխում քաղաք։ Այդ ձևի։ Իսկ ինչ վերաբերում է թիմերին, ապա ինչպես Ռոբերտը նշեց, այդ բոլոր թիմերը եւ Ամերիկայի միացյալ նահանգների թիմը եւ Իսրայելի թիմը բավական ուժեղ էին, որտեղ օրինակ անցյալ տարվա Օլիմպիադայում Իսրայելի թիմը երրորդ տեղ էր գրավել։ Ես ասեմ, այս տարի այդ աշխարհի չեմպիոնատը շատ ուժեղ էր առաջին անգամ, քանի որ 10 մասնակից թիմերից 9 լավագույնն էին աշխարհում։ Ուրեմն այս դեպքում դա ինչ-որ մի մրցում է եղել, որտեղ պետք է պարզվեր ով է ուժեղ էլ այդ դրության։ Էլ ավելի հաճելի։ Ավելի հաճելի այդ մոմենտը կարող է պատահել, որտեղ իսկական ամենա այս վերջին քանի տարիներում անցկացված այդպիսի թիմային առաջնությունները ամենա ուժեղն է եղել։ Օրինակ կարող ենք համատել, մենք երկու անգամ եղել ենք օլիմպիական չեմպիոն։ Այնտեղ էլ շատ դժվար է օլիմպիադան, դե օլիմպիադա է, դա ամենա խոշոր մրցումն է, բոլոր երկրները մասնակցում են, բայց այս մրցման ժամանակ ոնց որ միտեղ ամենաուժեղներն են իրար հետ խաղում են, էլի։ Լավագույններ, հա, կարելի ասել, լավագույնների հետ էի մրցում եւ 10-ից 9-ը։ Ինչո՞ւ է ձեզ էլ ավելի հետաքրքիր, չէ, ուժեղները։ Դե բոլորին գիտեք շատ դժվար էր, ասեմ դա։ Էդ արդեն հետաքրքրություն չէ, դա արդեն։ Մեծ նյարդային վիճակում ենք, նյարդը, որտեղ դժվար է ամեն մի հաղը որոշի չէ։ Այո, որտեղ ես հիշում եմ Ռոբերտին թմբլիկ տղա է, ինչի՞ գնալը, բայց տես ինչի՞ Ռոբերտի միջալից ինչ հետ է կապված, այ քես, չգիտեմ, այդ մտածելուց է, այդ հոգեպես ինչ որ ապրումներից է, որ դու նիհարում ես, թե դու տեղից տենց նիհարել։ Չէ, դա գեներից է, իմոնալից։ Հա, պապաս էլ շատ նիհար, մինչև ամուսնանալը կարծեմ։ Ամուսնանալուց հետո լծում ես։ Ամուսնանալ, հա, նորմալ է։ Պաստորեն նրան գիտեն այդ հարցի լուծման տարբերակը։ Այո։ Ես սենց մի բան ասեմ, մենք ընդհանրապես երբ որ թիմային, հա, ինչ որ տեղ մեկնում ենք, ի սկզբանե մանավանդ երբ որ հասկանում ենք ում հետ ենք հանդիպելու եւ ինչ դժվար փորձություններ են մեզ սպասում, մենք տենց նախապես մինիմալը ինչ ապավում ենք մեր համար, դա այն որ մասնակցությունը նույնպես հաղթանակ է։ Այս կարգախոսն ենք ապավում, այ ձեր մոտ ոնց էր մեկնելուց դուք գոնե 50% ով վստահ եք, որ բերելու եք այդ աշխարհի գավաթը, այսինքն կարող եմ ասել իհարկե որ մենք կաշխատենք բերել, որովհետեւ մեր թիմը ունի այն համբավը, որ բավական ուժեղ թիմ է, բայց ամեն դեպքում բոլոր մրցումների մասնակցելուց իհարկե ուզում ենք ամենա խոշոր արդյունքի հասնել, բայց ասենք թե առաջի 3 տեղը դա հիմիկվա պայմաններում, այժմյա պայմաններում դա ինչ-որ ուրիշ տեղերի մասին իրանք չունենք մտածել, քանի որ այս վերջին տարիներին լավ արդյունքներ են եղել, դժվար է բացատրել, ասենք թե եթե 4-րդ, 5-րդ, 6-րդ տեղ գրավեք, որ դա ասենք թե անհաջող է հաշվում։ Այդ պատճառով էլ բոլոր թիմային մրցումներից առաջ մտածում ենք ինչ-որ մեդալ նվաճելու մասին, հա։ Իսկ կներեք, ես ընդհանուր հարց տամ։ Սովորաբար, երբ ես լուրերին հետևում եմ, ես անընդհատ լսում եմ հաղթանակների մասին մեր տղաների։ Աղջիկների թիմն էլ է անընդհատ մեկնում տարբեր տեղեր, բայց նրանց հաղթանակները մի քիչ ավելի քիչ են լինում։ Ինչով է դա պայմանավորված։ Որտեղ նրանք աղջիկ են, իսկ ես տղաներ։ Դա հանրապես կապ չունի։ Ռաֆայել։ Մեծ կապ ունի, դա է։ Հիմա մասնագետները կասեն։ Վերջերս աղջիկի թիմը շատ մեծ նվաճումներ է հասել, քանի որ մենք վերջապես ունեցանք եւ կանանցի շախմատը Հայաստանում, եւ դու գիտեք 2003 թվականին աղջիկների թիմը դարձել է Եվրոպայի չեմպիոն։ Ու ես վերջերս է Օլիմպիադաների ժամանակ բավականին բարձր առաջի 11-ում եմ միշտ տեղ գրավում։ Դա շատ բարձր արդյունք է։ Ես կարող եմ մի քիչ ավելի խոր է գնալ, որ քանի որ մեր մոտ աշխարհի չեմպիոն եղել է Տիգրան Պետրոսյանը ժամանակին, դա ինչ որ գիտեք մեծ խթան է եղել, որ շախմատը, տղամարդկան շախմատը ավելի շատ է զարգացել։ Իսկ օրինակ մեր հարևան Վրաստանում այնտեղ եղել են Նոնա Գաբրինդաշվիլին, այնտեղ էլ կանաց շախմատը ավելի շատ է ակտիվացել, եւ Վրաստանն էլ մի քանի աշխարհի չեմպիոն է տվել կանաց
Ես ասեմ, այդ առումով էլի, բայց իհարկե ես վերջերս շատ մեծ նվաճումներ ունեմ մեր աղջիկը եւ մենք շատ ուրախ ենք եւ վստահ ենք, որ հետագայում նրանք էլ կաշխատեն ամեն բոլոր մրցումներում աշխատեն։ Ես մի հարց տամ, ուղղակի մեկ օրվա ընթացքում մինչ եթերն էլ ես այդ հարցը տվեցի, այսինքն ոչ թե հարցը տվեցի, այլ թեմայի շուրջ խոսացինք, ընդամենը մեկ օր է անցել, բայց մեր ժողովուրդը քանի որ սիրում է այդպես ինֆորմացիա տարածել եւ շատ արագ է տարածվում այդ ինֆորմացիան, մոտավորապես 2 ժամվա մեջ ամբողջ Հայաստանը իմանում է դրա մասին։ Լևոն Արոնյանի մասին է խոսքը գնում, որը մնաց Չինաստանում, այսինքն երբ որ մենք տեսնում ենք կադրերը, նրան չտեսանք վերադառնալիս։ Ժողովուրդը ինչ ասում, ասում է Արոնյանը մնացել է Չինաստանում, որովհետև Չինաստանի հավաքականը վերբովկա է արել, այսպես ասած, վերցրել է նրան իր հավաքականի մեջ։ Հիմա կասեք բոլորիս, որպեսզի այդ շուշուկները եւ խոսակցությունները ավարտենք, ինչ է մնացել Լևոն Արոնյանը Չինաստանում։ Դա մենք կարող ենք ծիծաղել, այսպես գիտեք ինչու՞ն է գործը, նա արդեն ծրագրեր ունի, նա պետք է մեկներ Ավստրալիա։ Եվ պատկերացնում եք վերադառնալ նորից Եվրոպա, Եվրոպայից նորից Ավստրալիա, նա արդեն տոմսեր վերցրել, որտեղ ամիջանները գնար Ավստրալիա, ու այդպես էլ եղավ, նա նույն օրը մենք վերադառնում ենք Երևան, նա մեկնեց Ավստրալիա, այդ Չինաստանի հետ ոչ մի կապ չկա, այդպես չէ։ Կարող եմ ասել, եւ իհարկե նա մեր առաջատար շախմատիստն է, այժմ գիտեք աշխարհի երակի մեջ է մտնում ըստ իր գործակցի Փայլուն ասում, եւ շատ մեծ դեր կատարեց այդ ոսկի մեդալները, եւ ընդհանրապես ես կուզենա ասել, որ բոլոր տղաները եւ թիմային շատ լավ աշխատել, բոլորը եւ ուզում եմ նշել, եւ Մովսյանս եւ Հակոբյան Վլադիմիրը եւ Սարգսյան Գաբրիելը եւ Հովանեսյան Ռոբերտը ամեն ինչ արեցին, որ մեր թիմը հաջող հանդես գա, եւ մենք շատ գոհ ենք, որ կարողացանք ուրախացնել։ Իհարկե համեստություն չանեք ու ձեր աշխատանքն էլ թիմի մեջ ընդգրկեք, որովհետև մարզիչի աշխատանքը նույնպես բավականին կարևոր է եւ շատ լուրջ։ Եվ իհարկե նաեւ չեմ կարող չանդրադառնալ նրան, որ իհարկե այս հաղթանակը, այս ոգևորությունը, որը դեռ օրեր շարունակ, ինչու՞ չէ, նաև ամիսներ շարունակ ոգևորելու է մեզ, եւ ես կարծում շատ երիտասարդներ հիմա նայելով մեզ, ովքեր որ լսել են թե ինչ է շախմատը, կամ այդքան խորացված չեն մոտեցել այդ խաղին, հիմա կոգևորվեն, ինչպես տղաները, այդպես էլ աղջիկները, եւ հատկապես աղջիկները գան են խնդրանքով, եւ սկսեն հետաքրքրվել, իրոք ոչ թե որ մենք հաղթում ենք, դրա համար սկսեք հետաքրքրվել, այլ իրոք այն խաղն է, որը մտովի ունակությունները քո շատ արագ է, շատ լավ է զարգացնում, շատ արագ է զարգացնում, որտեղ շախմատիստների հետ կարելի է խոսել տարբեր թեմաներից, այսինքն սպորտսմեններ են, բայց դա չի նշանակում միայն շախմատի մասին, տարբեր ուղղություններով մի խոսքով բազմակողմանի զարգացած մարդիկ են նրանք, եւ ես կարծում շատերը կգան, որտեղ կարող են գալ երիտասարդները, օրինակ, չգիտեմ, հիմա մեզ նայում են 10, 12, 18 տարեկան պատանները, որտեղ գան, ո՞ս դիմեն, որպեսզի ընդգրկեն։ Նախ վրա շախմատի տանը եւ շախմատի տան մերձ շախմատային դպրոցներ, հետո ամենտեղ Հայաստանում բացված են, գործում է առաջին շախմատային ակադեմիա, եւ բոլոր նա մասնաճյուղներ ունի բոլոր շրջաններում Հայաստանում, մարզերում, այո, բոլոր մարզերում ունի մասնաճյուղներ, այնտեղ աշխատում են բոլոր երիտասարդները, դե ավելի շուտ երեխաները կարող են հաճախել այդ դպրոցները, եւ այնտեղ գիտեք շախմատը այդպիսի սպորտաձև, որ քայլ առ քայլ են զարգանում, հնարավոր չէ միանգամից ինչ-որ արդյունքի հասնել, եւ դպրոցից սկսում են, այսինքն հնարավորությունները շատ կան, եւ ես կարող եմ ասել, որ դիտում եմ Երևանում, որ միշտ ինչ-որ մրցում է անցկացվում, ինչքան ժողովուրդ է գալիս, ծնողները, բարեկամները, հարևանները, եւ դիտում են, եւ շատ կարեւոր է, շատ բում է, այ հիմա կարելի ասել, որ Հայաստանում շախմատի բում է։ Այո, նաև ապացուցեց այդ ձեր խոսքերը այն փաստը, որ բացի համերգից օտարավականում ինչ ինչքան մեծ արդյունք է, այո, եւ ընդհանրապես այդ օրը քաղաքում տենց տոներ սուլում էին դրոշակներով, վազում էին, այո, քայլում էին, մի խոսքով տոնական տրամադրություններ հաղորդվել։ Վերջին հարցը հասցնեմ Ռոբերտին տալ։ Ռոբերտ, օրինակ երբ որ չեմպիոն ես դառնում, տենց կան սպորտսմեններ ոչ Հայաստանում,
աշխարհում կան սպորտսմեններ, որոնց տենց աստղայինը մի փոքր սկսում է տանել։ Այն որ մի քիչ սենց վերի դետվել բոյով տղա էս, մի քիչ որոնց վերից են սենց սկսում նայել, եւ այլն հերո են իրենց պահում, հետո սրա հետ շփվում եմ, սրա հետ պետք չի շփվել արդեն եւ այլն։ Ես զգում եմ, որ քեզ չի տարել աստղայինը, բայց թիմի հաղթանակից հետո, աշխարհի չեմպիոն հրճակվելուց հետո այդ ամենը կարող է մի օր տենց զգացվի, թե չէ, թե ինչ ես անում, որպեսզի քեզ աստղայինը չտանի։ Համեստության համար եմ ուզում խմել, այսօր խմելու օրն է։ Այսօր, հա, դու այդպես ես սկսել։ Այո, ուզում եւս մեկ անգամ ձեզ շնորհակալություն հայտնել, շնորհավորել բոլորիս, քանի որ ժամանակը սպառվում է մեր երկար կփոսենք իրար հետ, բայց ես կարծում եմ մի շաբաթ մենք ամբողջ անձնակազմին նույնպես կհրավիրենք այստեղ, որպեսզի մեր տղաներին էլ շնորհավորենք եւ նրանց հետ շփվենք։ Շնորհակալություն ձեզ մեծ գործի համար։ Նաեւ մաղթում եմ ձեզ բազում հաղթանակներ։ Աշխատենք արդարացնել։ Արդեն արդարացրել եք, կարող եք հանգստանալ մի քիչ էլ եւ նաեւ այն մարդկանց շնորհակալություն, ովքեր որ մեր թիմի, մեր հավաքականի կողքին էին, անհատներ, կազմակերպություններ, մի խոսքով բոլոր նրանք, ովքեր որ ոգեշնչում էին մեր հավաքականը։ Ժամը լրատվականը, Էռնա ջան, քեզ ենք խոսքը փոխանցում, այսօր այսքանը, 15 րոպեից հանդիպենք։ Բարի լույս։ Եվս մեկ անգամ ողջունում ենք ձեզ, սիրելի հեռուստատողներ, շոքից տանջված հեռուստատողներ, ովքեր որ այս պահին Երևանում են, այս շաբաթի միջառույթը ասում են գանե, որ լինելու է ահավոր։ Եվ լավ կլինի, որ դուք ցերեկային ժամերին կարողանաք տանից կամ ընդհանրապես ինչ-որ փակ տարածքներից դուրս չգաք եւ շատ հեղուկ օգտագործեք։ Շատ հեղուկ օգտագործեք, իհարկե։ Տենց Ջերմասյանի վրա մենք հայերս ավելացրել ենք, այսինքն 40-ից են կոմ ահավոր է։ Չէ, բայց այս հետաքրքիր բան կա, երբ որ հեռուստացույցով հայտարարում են, որ լինելու է 40 աստիճան տաքություն, բոլոր հայերը ասում են, այդ ասում են 40, հաստատ ավելի շատ է լինելու։ 55-55 էսա բարձրանալու է։ Չէ, մոտավորապես այդ աստիճանն է լինելու, բայց այնուամենայնիվ զգուշ եղեք, նաև երեխաներին է վերաբերվում, ծնողներին հիմա դիմենք, երեխաներին առանց գլխարկի եւ մուկ շորերով մի հանեք դուրս, հա, կամ մի եթե դուրս է գալի երեխան բակում խաղալու, օրինակի համար, նախ լավ չի որ 1-ից 5 ժամը բակում խաղում, բայց այնուամենայնիվ եթե երեխան ուզում է բակում խաղալ, ապա բաց գույնի շորեր հագցրեք, որովհետեւ մուկը էլ ավելի շոգ հասնում իմիջալուց գայանը։ Շնորհակալություն, որ դու այդքան ուշադիր ես։ Այո, իհարկե, ես ուշադիր եմ, որովհետեւ վերջին օրն է երելի դրա համար։ Գայան, բա ուշադիր չլինեմ։ Էլ մեկ է երբ հանդիպենք, չնայած ես կարծում շուտ կհանդիպենք։ Հասույթ է։ Բայց ասենք որ հասմիկը կվերադառնա եւ շատ ու շատ պատմություններ կունենա, հա։ Իհարկե, իհարկե։ Կգա եւ կպատմի։ Մեր գործընկերների կներեք մասին մենք կշարունակենք այժմ ծանոթացնել ձեզ, որովհետեւ նրանք շատ են եւ դա ուրախալի է, որ շատ են, որովհետեւ նրանք մեր կողքին են, իսկ եթե նրանք մեր կողքին են, ապա մենք ձեզ հետ ենք, այտենց կապակցված շղթայպես փող կապակցված, այո, փող բառը չի ուզում ասել, բայց լավ, խնդրեմ գայ։ Ամառային այս օրերը կարող եք դուք նաև օգտագործեք, շատ-շատեր օգտագործում են, որպեսի վերանորոգեն իրենց բնակարանները կամ էլ փոխեն ընդհանրապես տան մտնոլորտը եւ գնում են կահույք։ Կահույք են գնում, այո, որովհետեւ եթե դու վերանորոգում ես բնակարանը, դա չի նշանակում, որ վերանորոգումը ավարտված է, պետք է բնականաբար կահույքն էլ փոխես։ Մանավանդ որ կահույքի աշխարհ խանութարանում գործում են 45% զեղչ, պատկերացնենք, դուք կարող եք այնտեղ գնալ եւ այդ նման բարձր
ձեղչով գնել ձեր կահույքը։ Իսկ եթե այս ամենը ձեզ հետաքրքրեց, դուք զանգահարեք 2235-31 կամ 2769-60 հեռախոսահամարներով կամ գնացեք Կոմիտաս 1 եւ Հակոբ Հակոբյանի 3 հասցե։ Այո, քանի որ այսօր ուրբաթը եւ երեկոյան պետք չի երկար մտածել, թե որտեղ կարելի անցկացնել շաբաթ եւ կիրակի օրերը, միանգամից պետք է ուղևորվել Հանքավան։ Բայց որտեղ Հանքավան։ Հանքավան Անի ռիսորտ հյուրանոցային համալիրը։ Անի ռիսորտը, որը գտնվում է Գագաթի գլխին, շրջապատված է անտառներով, մաքուր օդ, հով, իրոք հով է, նաև ցերեկվա ժամերին, ոչ միայն երեկոյան, երեկոյան քամի չկա, իսկ ցերեկը բավականին հով եղանակը, հարմարավետ համարներ եւ իհարկե մեծ տարածք, որը կներեք, որ նախատեսված է տարբեր տեսակի հանգիստ անցկացնելու համար։ Եթե ուզում ես, կարող ես խոտերի վրա նստել կամ պարկել, երեկոյան խառույկ, ինչու՞ չէ, երեխաների հետ բադմինտոն, գործագործ, ոնց է, ռեզին։ Համակարգչային խաղերը նման տեղերում լավ կլինի, որ մոռանանք եւ իսկապես հանգստանանք։ Ես հասկանում եմ, որ կա, բայց երբ որ քաղաքից գնում ես, գոնե այդ կարճ ժամանակահատվածը կարելի է հանգստանալ։ Իհարկե, բայց պետք չի կտրվել ամբողջովին ցիվիլիզացիայից։ Երեկոյան Facebook-ը Adnaklassnik, հասկանում ես, այդ տարբերակները կա, իհարկե։ Մի խոսքով Wi-Fi նույնպես կա, այնպես որ արխային ձեր iPad-ները կամ laptop-ները վերցրեք եւ ուղևորվեք Անի Resort հյուրանոցային համալիր։ Իսկ եթե դուք որոշել եք հանգստանալ Հայաստանից դուրս եւ վախեն մեկ ինքնաթիռներից, դուք կարող եք դիմել Bus Voyage ընկերությանը։ Իհարկե, որովհետեւ Bus Voyage-ը ընդհանրապես պետք չի վախնալ ինքնաթիռներից, որովհետև մեր օդաչուները ամենալավագույններից մեկն են աշխարհում եւ ապահով է այնուամենայնիվ ինքնաթիռը, բայց մարդիկ կան, որոնք սիրում են երթևեկել եւ ճանապարհ նայել։ Որովհետև գեղեցիկ է ընդհանրապես եւ ավելի։ Այո, եթե մանավանդ դու ուղևորվում ես Կոբուլետի, Մինվոդի, Ռոստով, Արմավիր կամ նույնիսկ Մոսկվա, մեքենայով գնացել ես Մոսկվա կամ ավտոբուսով։ Չէ, չեմ գնացել։ Ես միշտ ինքնաթիռով եմ գնացել։ Այդ հետաքրքիր չի, քեզ ճանապարհին, ասենք, ինչեր կտեսնես դու, ինչ մարդկանց կտեսնես, ինչ բնություն կտեսնես, ինչ կտեսնես։ Հետաքրքիր է ստում։ Շատ հետաքրքիր է։ Ամենակարևոր հետաքրքիր է եւ նաեւ մատչելի, չմոռանաք մատչելիության մասին, որովհետեւ ինքնաթիռը իր գինը ունի, իսկ Bus Voyage-ի առաջարկած գները հարմարավետ մեծ օթա մղիչով, այո, օտամղիչներով այդ հարմարավետ ավտոբուսները իրենց հարմարավետությունները ունեն։ 54105 կամ 54107 այս հեռախոսահամարներով կարող զանգարել եւ պատվիրել տոմսեր նախապես բրոնյա անել, ժողովրդի լեզու ասած, այս ուղություններով։ Մեր գործընկերների մասին մենք շարունակենք քիչ ուշ, գայ, իսկ հիմա մի պահ դիտենք մեր այսօրվա գովազդը, որովհետև այսօրվա գովազդը տարբերվում է երեկվա գովազդից, դիտենք գովազդը, վերադառնանք եւ շարունակենք բարելուս հայերը ձեզ հետ։ Այսօր տենց կիսատոնական, կիսատխուր օր է, որովհետև գայանեի հետ ցավոք սրտի վերջին անգամ եմ, նո, մոտակա։ Բայց նաեւ շատ ուրախ փաստ է, որովհետև Հասմիկն է վերադառնում։ Հասմիկն է վերադառնում գովազդ։ Իմիջալից գովազդը դիտելուց, եթե չեմ սխալվում, բասը հենց բաս կարդացվում է, Bus Voyage։ Ես էլ այդպես գիտեի, նախքան գովազդ լսել։ Ես կարծում պետք է ճշտել, Bus Voyage թե Bus Voyage։ Ինձ թվում է Bus Voyage։ Բայց այնուամենայնիվ շարունակում է բալյուս այս ծրագիրը եւ այս պահին եկավ իմ ամենասիրած պահը, ես կարծում կոննել։ Այսօր է դիմնել, որովհետև այս մեկ շաբաթվա ընթացքում իսկապես որ շատ սիրեցի այս պահը։ Այսպիսի փոքրիկ թղթիկներ են մեր ձեռքի մեջ։ Ես եմ առաջինը լինելու։ Դու ես առաջինը լինելու, լավ։ Սա ուրեմն քննաթերթիկներ են, կարելի ասել, որովհետև այս պահին մենք ձեզ ծանոթացնելու ենք բարբարների, տարբեր մարզերի, մեր հայաստանյան բարբարներին։ Այսօր մենք կանադառնանք կոմոդելա գավառի բարբարը։ Այո։ Ահա, գավառի բարբարին կարադառնանք եւ կծանոթացնենք ձեզ եւ իհարկե մեզ, որովհետեւ մենք էլ առաջին անգամ իմացանք այս բարերը, թե ինչ լեզվով, ինչ բարբարներ, ինչ հետաքրքիր արտահայտություններ կամ խոսքեր օգտագործում են գավառում։ Կրկին հայերեն, բայց բարբարով։ Սկսի։ Դժվար հասկանալի մեզ համար։ Այո, սկսի։ Հարդին։ Ինչին։ Հարդին։ Հարդին։ Հենց խորջինի նման է, ինչի՞։ Հարջին, օգնել ինձ գանը, հարջին, հարջին ինչ։ Հարջինը դա ինչ է, դա գոյական է, դա ինչ է հարջինը։ Գործողություն ինչ որ ասա հարջին բառի հետ։
Դե։ Առաջատար։ Առաջատար, այդ օգնեցիր։ Հա։ Հարջին, առաջատար։ Հաղթող։ Հարջին, հաղթող, հնչում ա, բայց չէ։ Նման չի։ Լավ, հարջին ի՞նչ։ Հարջին բաժակ կարա լինի։ Չէ, բաժակ չի կարող լինել, բայց ես մտածում եմ ոնց ասեմ, որ համ բարթացնեմ միջակը։ Մի բարթացնես, ցավը տանեմ, հլը հյուրեր ունենք, որ ես բարթացնում իմ այդ։ Այսքան մարդուս տանջ տանջվում ես։ Ինչ լավ չի։ Հարջին։ Դե։ Մրցանակ։ Մրցանակ։ Դե հաղթանակն է, էլի հարջինը։ Մրցանակ, առաջինը հաղթանակ։ Առաջինը։ Առաջինը, հարջին դա առաջինը։ Ա, հարջին, առաջինը դա գավառի բարբարով փաստորեն նշանակում է առաջինը։ Լավ, լավ։ Հիմա ես։ Շատ տանջես։ Չէ։ Էտուր խմար։ Էտուր խմար։ Հիշի որ գավառի բարբար է եւ հեմ նախադասություն ասացի, ոչ թե մի բար։ Դա բարակապակցություն է, բայց ասեմ որ հիշի որ գավառի բարբարում խեն եւ հեն, այսինքն հեն դառնում է խեն։ Եթե ասենք թե ասում ես հասմիկ, գավառի բարբարով դա հնչում է խասմիկ։ Սենց միք չէ։ Խասմիկ, վենց։ Մի խոսքով, դրա համար ատուր խմար։ Ատուր խմար։ Ատուր։ Ռեն չկա, լավ, ռեն հանենք, ատուր խմար։ Օգնի։ Դե ոնց օգնի, ոնց որ դու ինձ օգնեցիք, տենց է ես եմ օգնելու։ Նու ասենք մարդու հետ է կապված։ Մարդու հետ կապված չի, լավ։ Ոնց որ կարող ես սենց, ասենք եթե դու ինձ ինչ-որ բան ես հարցնում, այդ ոնց եղա որ սենց եղավ։ Ես էլ ասեմ տենց։ Այդ տենց է էսա։ Գիտես ինչի եմ այսպես։ Կամ օրինակ, որովհետև բառը շատ երկար է, ես չգիտես ինչու թվում է։ Օգնեմ, այսպեսի բառակապակցում։ Ինքը ուժեղ էր։ Ահա։ Ատու խմարել առաջինն էր։ Դրա համար։ Ճիշտ է, դրա համար։ Այո։ Ատու խմար, ատու խմար դրա համար։ Ու մենք մի քիչ լավ չենք արտաբերում զայները, դա ստարերը, բայց այսինքն այդ պատճառով։ Դրա համար, այո, այդ պատճառը կամ դրա համար։ Մի խոսքով գավառին արադարձ։ Բայց ճիշտ է, երկար էր քո բառը։ Դե բարակապակցում եմ, ջան, հիմա մի խոսքով, կյանքը անակնկալներ է մատուցում, ես մի օր քո մոտ երկար, մի օր իմ մոտ բարակապակցում ունենք ատուն։ Մենք հիմա պետք է դիտենք մի հետաքրքիր տեսանյութ, կապված նոր ալիք մրցույթի հետ, որը անցնում է Յուրմլայում, որը իմիջալից ասեմ, եւ դու ես վարել, այսինքն դու ես վարել արդեն, եւ ես 3 պաստորեն վարեցի, եւ ասեմ որ 3-վա ելույթի հետ կապված է երկու խոսք Էրիկի Կարապետյան, կրկին փայլեց Էրիկը, կրկին փայլեց, շատ գեղեցիկ եւ ուզական ելույթ։ Այո, արի, եթե առաջին օրը նա սկսում էր համերգային ծրագիրը, որը բավականին դժվար էր, երեկ նա 5-րդն էր, 5-րդ համարն էր, էլի սկսբերում էր եւ կատարեց շատ դժվար երգ, բայց շատ հետաքրքիր եւ շատ հաճելի երգ կատարեց Առնո Բաբաջանյանի գործերից։ Դահլիճը ուղակի ցնցված էր, որովհետեւ երկար ծափարում էր, չէր բաստողում Էրիկին բեմից, եւ ժյուրի անդամներից 2 հոգին մի անգամից բարձրացեցին 11 սպասեցին, որ երկար բնատական, այո, Ֆիլիպ Կիրկորովը եւ Իգոր Նիկոլայևը, բայց այնուամենայնիվ դեռ ամեն ինչ արժևում է, այսինքն այսօր 3-րդ մրցանակային օրն է լինելու, իսկ թե ինչ իրադարձություններ են ծավալվել Յուրմլայում, կպատմի մեզ համար ես հուսով եմ Հավետը Բարսեղյան, այո, խնդրեմ տեսանյութը։ Արմենիա հեռուստաընկերության եթերում մենք ձեզ շարունակելու ենք անդադար տեղեկացնել, թե ինչ է կատարվում այս շատ գեղեցիկ Բալթյան ծովափին գտնվող հրաշալի վայրում։ Հիշեցնեմ, որ Յուրմլայի գլխավոր հերոսի անունը Էրիկ Կարապետյան է, նա ներկայացնում է այս տարի Հայաստանը։ Ահա, ինքն է, լավ, ամեն ինչ նորմալ է վիճակը։ Շատ-շատ լավ, ամեն ինչ շատ նորմալ է։ Հիմա ես ինձ ավելի վստահ եմ զգում, որտեղ իմ ընկերներն են եկել Հայաստանից։ Ինքը չէ, ինքը միշտ իմ հետ է։ Էնովա եկել, Էնովա հասել։ Էմիլ է կոնկուրսին մասնակցում։ Մանկականին, բումբում ճակաճակա երգով։ Իդեպ այստեղի Յուրմլայի երեխաներն են շատ սիրել ու անդադար երգում են, Էմայի հետևից արձագանքում են բումբում ճակաճակա։
Ամենակարևորը, որ ես եկել եմ առաջին օրվանից այստեղ, անցել է այդքան տարիներ ու ԵՄԿ-ին շատ հիշում են ու սիրում են բոլորը։ Ամենակարևորը, որ մենք բոլորս շատ դրամադրված ենք, լավ ենք, շատ լավ ենք դրամադրված եւ եկել ենք, որպեսզի լավ ժամանակ անցկացնենք, լավ վերադառնանք Երևան եւ զբաղվում ենք ինտերնետային պիառով։ Սոնա ջան, արի ձեռքի դերման արարողությունը սուրբ կատարենք։ Անցյալ տարի մենք հաղթել ենք այստեղ, Արմենիա անուններ հնչում եւ ծածանվում էր Եռագույն դրոշի շնորհիվ այս ազնիվ աղջիկը։ Չէ, դու մնա, արարողությունը հետեւյալն է, Սոնանի երկում զույգ ձեռքերը, որտեղ հավաքված են նրա կոկորդի բոլոր տվյալները, թող դնի մեր լավ ներկայացուցիչի գլխին։ Սոնա, համեցեք։ Ջան, Էրիկ ջան, չգիտեմ որտեղ է, երբ, ինչ կանես։ Ավետ ջան, իմ գլխին ոչ մեկ ձեռք չի դրել, բայց ես սրտանց դրել եմ։ Ամբողջ ազգը իր ոդկը ջիգյարն ու սել ու են դրել ձեռքը։ Ձեռքը չի եղել, բայց ես սրտանց դրեցի քո գլխին, սրտանց, հոգով։ Որտեղ է գբրնես, կհաղթես, չես հաղթի։ Հանգիստ երկի, սիրուն երկի, մակարդակով ճիշտ ներկայացրու Էրիկ ջան, մնացածը մեզ որ ասենք դենց։ Իսկ զանգանը դրել է ամենակարևորը, ներկայանալ ուղղակի լավ, ամենավորտեղ մենք արդեն հաղթած ենք եկել այս երկիր, բոլորը դա գիտեն, բոլորը արդեն սոցիալ մեզնա։ Ինտեր սուրպրիզ հայ ժողովրդի, ասում են Ժևձին էլի տանջամահ անում, ինչ որ անընդհատ փոփոխությունները կատարում։ Փոխվեց իմ առաջին օրվա երգը, փոխվեց իմ երրորդ օրվա երգը, բայց ես չեմ տխրել, որովհետև ինչ փոխվելա, երևի ինձ համար այնց դեպի լավ։ Love's a crazy game to people who understand. Your love is one they say. Տորվա վիճակահանությունը տեղի կունենա հենց այստեղ, տոնական մեծ սարքած տորթի դիմաց եւ Յուրմլայի ձեզ հայտնի ամենահերուստա լողափի շուրջ։ Էրիկը թե որ համարը քաշի եւ որը վիճակ կլինի նրան, մենք կիմանանք շատ շուտով։ Ինչպես տեսանք, բարձր տրամադրություն է տիրում Յուրմալայում։ Այո, բարձր տրամադրությունը եւ այդ տրամադրությունը դեռ շարունակելու է այնտեղ տիրել, որովհետեւ այսօր երրորդ մրցանակային օրն է լինելու եւ ես կարծում եմ, չնայած նրան, որ երկու օրն էլ Էրիկը շատ լավ կատարեց երկերը, այսօր երրորդ օրն է եւ այսօր ես կարծում եմ տենց արդեն որոշիչ օրերից է լինելու։ Նրան եւս այսօր ցանկանայինք, որպեսզի մի փոքր բարձրանար նա, որովհետև բարձր միավորներ նվաճում է, բայց ուժեղ մասնակիցներ կան ախր այնտեղ։ Այո, շատ ուժեղ մրցակիցներ ունի Էրիկը, բայց ես վստահ եմ, որ այսօրվա ելույթը կլինի որոշիչ։ Տեսնենք։ Իսկ հիմա խոսքը փոխանցում ենք Նելի Չերչինյանին, որը կզրույցի այսօրվա զրույցը լինելու է նիհարելու հետ կապված, դիետայի հետ կապված, էլի դիետոլոգներն երևի կամ դիետոլոգների հյուրը այսօրվա, բայց առողջ նիհարելու մասին է խոսքը գնում, որովհետև շատ կանայք իմիջայլուց։ Եվ ոչ միայն կանայք։ Բայց մեծամասամբ կանայք։ Բարի բախտաբար։ Այո, ոչ բնական մեթոդների են դիմում նիհարելու համար։ Սկսած նրանից, որ չեն սվում ընդհանրապես օրվա ընթացքում, կամ ասենք միայն ջրի եւ հացի վրա, այն որ ինչ որ մի հատ անուն են դնում, ասենք դիետային, ասենք, եւ միայն ջուրն ու հաց, կամ խնձոր եւ ջուր։ Բայց այդ ամենը գալիս է նրանից, որ կանայք ուզում են էլ ավելի գեղեցիկ ներկայանալ իրենց տղամարդկանց։ Բայց վերջում ինչ խնդիրներ է սկսում իրանց մոտ, ջան, եւ տղամարդիկ հեռանում են այդպիսի կանանցից, հասկանում ես, որպեսզի տղամարդիկ չհեռանան այդպիսի կանանցից եւ կանայք մնան առողջ, նիհարեն էլի, բայց առողջ նիհարեն, առաջարկում եմ լսել Նելին եւ իր հյուրին, որը կտա խորհուրդներ, ինչպես կանանց, այդպես էլ տղամարդկանց։ Ես էլ մի 5-6 կիլո ուզում եմ գցեմ, գիտես։ Նելի ջան, խոսքը ձեզ։ Շնորհակալություն, ողջունում եմ նաև բոլոր մեր հեռուստադիտողներին, ովքեր րոպեներ առաջ միացել են մեզ, մի հեռացեք հեռուստաէկրաններից, հատկապես նրանք, ովքեր ունեն ավելորդ քաշի խնդիր, ճիշտ նշեցին իմ գործընկերները, ոչ միայն կանայք, այլև տղամարդիկ, ինչը ոչ սա սպառնում է նաև արական սերմ ներկայացուցիչներին։ Այսօր խոսելու ենք ավելորդ քաշից ազատվելու գրագետ մեթոդների մասին, մասնագետը ձեզ խորհուրդ կտա ինչպես անել դա։ Մինչ այդ ուզում ներկայացնել մեր հաղորդման հովանավորներին, Նատալի Ֆարնդեղագործական
ընկերությունը, Ջերմուկ գրուպ ընկերությունը իր Ջերմուկ Millennium ապրանքատեսակով, ինչպես նաև Բորմենտալ Քաշին վազեցման միջազգային կենտրոնը, ուր կարող եք նիհարել անարգել առանց ֆիզիկական ծանրաբեռնվածության դիետաների եւ դեղահաբեր օգտագործելու։ Գրանցվել կարող եք զանգահարելով 54 54 88 եւ 54 51 77 հեռախոս համարներով։ Այսպես Գերմանիայի մի պատգամավոր հանդես է եկել ավելորդ քաշ ունեցող մարդկանց բժշկական ապահովագրությունը կրկնակի անգամ բարձրացնելու առաջարկով։ Նրա կարծիքով գերմարտի գիտակցաբար վարում են անառողջ կյանք եւ պետք է դրա համար պատասխանատվություն կրեն նաեւ ֆինանսական առումով։ Բրեմենի համալսարանի կատարած հետազոտության արդյունքների համաձայն էլ ավելորդ քաշից տարապող մարդիկ Գերմանիայի առողջապահության համակարգի վրա նստում են ոչ ավել ոչ պակաս 17 միլիարդ եվրո։ Եվ Գերմանիայի կառավարությունը որոշել է պատժամիջոցներ կիրառել ֆինանսական առումով գերմարտկանց նկատմամբ։ Ինչպիսին է պատկերը մեզ մոտ, կիմանանք րոպեներանց։ Ես ներկայացնեմ արդեն տաղավարում է մեր հյուրը Նայրավանյանը, Բորմենտալ քաշի նվազեցման միջազգային կենտրոնի հոգեբան կենսաբանը, ինչպես նաև առաջատար մասնագետ Վայլուիս Նայրա։ Նախ ուրախ եմ տեսնել ձեզ մեր տաղավարում, քանի որ խոսել ենք շատ արդիական, շատ եւ առողջության եւ գեղեցկության առնչվող մի խնդրի մասին՝ ավելորդ քաշից ազատվելու։ Արդյոք նպատակ չկա մեզ մոտ էլ նման պատժամիջոց կիրառել, որպիսի ավելորդ քաշ ունեցող մարդիկ մտածեն առավել զգոն լինեն իրենց քաշի ավելացնելու առումով։ Կարծում եմ, ինչքանով որ տեղյակ եմ մեր տվյալներով, կարծում եմ, որ դեռևս նման պատժամիջոց չկա, բայց այստեղ շատ կարևոր է նշել, որովհետև դուք նշեցիք, որ պատգամավորը կարծում է, որ գիտակցաբար են մարդիկ այդպես անում, ես համաձայն չեմ այդ մտքի հետ։ Մարդիկ, ովքեր ուտում են շատ սնունդ, հա, գերսնվում են, իրենք անգիտակցաբար են ուտում, որովհետև գիտակցաբար, եթե խոսես իրենց հետ, իրենք շատ լավ հասկանում են, որ ավելորդ սնունդը խանգարում է իրենց եւ դա առողջությանը վնաս ասում եմ, այսինքն դրանք սովորությունների հետ կապված բաներ են։ Եվ ասում եք հետազոտության մասին կարելի է խոսել։ Միացյալ Նահանգներում էլ հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման կենտրոնի վերջերս անցկացված հետազոտության արդյունքում պարզվել է, որ ավելորդ քաշ ունենալուց տարապում է անապահով ընտանիքների կանանց 48% եւ բարեկեցիկ ընտանիքներից 38%։ Ըստ այդմ նրանք հանգել են եզրակացության, որ բարեկեցիկ կյանք վարողները առավել քիչ են հակված ավելորդ քաշ հավաքելուն, երևի թե այստեղ եւ թանկարժեք սնունդը, որը կալորիականության բարձր է, սակայն գիրացնող հատկություն չունի, այս ամենը ունի, ինչպես նաև ստրեսները, տնային հոգսերը։ Արդյոք դուք նկատել եք ձեր հաճախորդների շրջանում, որ տնային կենցաղային հոգսերը բերում են ավելորդ քաշի, այսինքն մարդը մոռանում է ինքն իր մասին։ Ցավոք սրտի ունենք նման տվյալներ, ուսումնասիրությունները մեր փորձը հենց աշխատանքային ցույց է տալիս, որ հիմնականում մեծ մասամբ կանայք, ովքեր տանը նստած են, կան շատ անելիքներ, տան գործեր, բայց կան նաև մեծ ծանծրույթ, հա, երբ որ չգիտեն էլ ինչով կարող են զբաղվել, եւ բնականաբար այստեղ հույզերն են, որոնք ստիպում են իրենց երևի գերսնվել։ Սակայն նման մոտեցումը, որ սոցիալապես անապահով խավն է ավելի հակված, այո, կա նման բան, ասում են, առողջ սնունդը ինքը շատ թանկ սնունդ է, որովհետև երբեմն ընտրության համար սնվում են այն, ինչ որ կա ձեռքի տակ, հա, այնքան որ հագեցված լինի, սակայն սնունդը պետք է լինի նաև առողջ։ Այո, պիտի սնունդը բազմազան, այո, առողջ սնունդը, թանկ սնունդը համարվում աշխարհում ձկնեղենը, որը մեզանից, որը մեզ մոտ ամենաթանկն է, կարելի հաստատել, քանի որ մենք հերո ենք ծովից։ Այո, եւ քիչ առաջ իմ գործընկերը Ռաֆը նշեց, որ կան կանայք, ովքեր պահում են դիետաներ, ենթադրենք բաղկացած 1-2 բաղադրիչից, իսկապես դա շատ տարածված տեսակ է, դիետաները ենթադրենք բրնձով, վարսակաձավարով եւ այլն։ Ինչ կասեք այդպիսի դիետաների մասին, կարող են դրանք քաշի նվազեցման բերել, սակայն առողջությունը չվնասել։ Ես որքանով տեղյակ եմ, մեծ վնաս են հասցնում առողջությանը։ Իրականում այո, շատ դիետաներ կան, արդեն հարյուրավոր, հազարավոր դիետաներ, որոնք իրականում ինչ որ չափով օգնում են տվյալ պահին ժամանակավորապես քաշը նվազեցնել, անգամ կարող են շատ կտրուկ քաշի նվազեցում նկատվել, բայց կա շատ մեծ բայց, որ դա երկարատև չէ, դիետան անմիջապես դադարեցնելուց հետո անմիջապես քաշը կտրուկ բարձրանում է, որովհետև իրականում ինչ է դիետան, դիետան ինքնին ստրես է, որտեղ աչքը տեսնում է իմ շատ սիրելի սնունդը, խմորեղենը կամ չգիտեմ հաց ու պանիրը, որ շատ սիրում
են երբեմն մեր հաճախորդներն են արտահայտում, ես չեմ ուտում։ Հենց դիետան ես ավարտեմ, ես անմիջապես ուտելու եմ ու միգուցե շատ մեծ քանակով։ Կամ իրականում շատ գոյություն ունի առանձին սնվելու միջոց, հա, ռազդելնե պիտանյա։ Ինչպես են սնվում։ Մի օր ուտում են ինչ-որ մի բան, հա, մի սնունդ, մթերք, միրգ կամ բանջարեղեն, հաջորդ օրը մյուսը։ Իսկ կարելի է այդ ամբողջը ուտել միասին։ Օրինակ, շատ հարցեր են տալիս պիլմենիները, հա, կալախմոր ուտել մեկ օր, միսը հետո, իսկ կարելի է ամբողջը ուտել մեկ օրվա մեջ, ուտել ամեն ինչ պարզապես հաշվարկելով կալորիաները։ Ինչ որ տեղ այո, որպեսզի տեղյակ լինենք, թե ինչքան էներգիա մեր օրգանիզմ մտնում զուտ դրա համար, վերահսկելու սննդի այդ չափը։ Հետաքրքիր է, լսելով ձեզ կարելի է եզրակացնել, որ անհրաժեշտություն չկա ամենևին էլ, եթե նպատակ կանի հարելու, այո, զրկանքների, հատկապես քաղցրակերներ, ովքեր սիրում են քաղցրավենի, կոնֆետներ, խմորեղեն, այն չկասեք, այս առնչությամբ արդյոք պարտադիր է խվածքները հանել ռացիոնից։ Բոլորովին։ Ի ուրախություն մեր հաճախորդների, երբ որ գալիս են առաջին անգամ առաջնային խորհրդատվության, շատ ուրախանում են, երբ որ մենք ասում ենք նրանց, որ պիտի ուտեք ամեն ինչ, այն ինչ որ գոյություն ունի բնության մեջ, որովհետև զրկել ինքդ քեզ ինչ որ մի սիրելի սննդից, օրինակ խմորեղենից, ընդհակառակը պիտի ներառես քո ռացիոնի մեջ դա։ Եվ ինչպես իմ հաճախորդներից մեկը մեկ անգամ արտահայտվեց, գիտեք, նախկինում կարծես բռնություն էր իմ մարմնի հանդեպ, ես անում էի ամեն ինչ, ինձ տանջում էի ֆիզիկական վարժություններով, դիետաներով, տարբեր զրկում էի որոշակի ինձ սնունդներից, իսկ հիմա ես ուտում եմ ամեն ինչ և չկա վախ սննդի հանդեպ։ Շատ լավ, եւ նիհալու հետ կապված կարևոր հանգամանք է նաեւ այն, որ մկանային համակարգն էլ հավասարազոր ձգվելով նիհարեն, քանի որ պարզապես դիետաներով կամ սննդակարգ հաշվելով նիհարելով հնարավոր է մաշկի թուլություն, մկանային համակարգի թուլություն, որն էլ կարող է ոչ գեղեցիկ տեսքի բերել։ Այս առումով ինչպես է առաջարկվում ձեր կենտրոնի կողմից կամ ձեր կողմից, ինչ է առաջարկում, որպեսզի համահունչ լինի հոգին, մարմնին այս առումով։ Այո, որովհետեւ իրականում որ անում ենք որոշակի սննդամթերք, շատ էլեմենտներ, շատ միկրոէլեմենտներ եւ վիտամիններ մեր օրգանիզմին անհրաժեշտ են, եւ երբ որ մենք անում ենք, օրգանիզմը ինքը անառողջ է նիհարում, այ կարող եք նկատել կտրուկ խիստ նիհարած մարդիկ, որոնց մաշկը կախված է, հա, եւ կան այսպիսի կոչված գոգնոցներ։ Մեզ մոտ նման բան չի նկատվում, որովհետեւ օգտագործում են ամեն ինչ, եւ ունենք պարտադիր սննդամթերք, որը անհրաժեշտ է եւ պարտադիր է ռացիոնի մեջ օրվա մեջ, օրինակ միսը, որտեվ դա սպիտակուց է, միսն է, որ յուրաքանչյուր օր, այո, այո, ձգում է մաշկը, եւ քանի որ օրգանները դրանք ճարպային հյուսվածքների վրա են, եւ դրանք պետք է փոխարինվեն մկանային հյուսվածքով։ Իսկ եթե մարդը այնքան էլ մսակեր չէ կամ նախասիրություն չունի, այս դեպքում նույնպես պարտադիր է։ Այ շատ նկատվում էր պասային շրջանում, դա ժամանակավորապես կարող են սպիտակուցները կենթանական փոխարինել ուրիշ սպիտակուցներով, բայց միսը ցանկալի է որպես դեղամիջոց։ Ես կարծում եմ հեռուստադիտողներից շատերը չգիտեն, որ դիետաների առումով նաև շատ կարևոր է, այսինքն կալորիաները հաշվելու առումով, ոգելից խմիչքը, քանի որ դրանք շատ մեծ կալորիականություն են պարունակում եւ ամենևին էլ պարտադիր չէ երկու մեծաման ապուրից հրաժարվել, փոխարենը մեկ գավաթողին փաստորեն կարող է լրացնել այդ կալորիայի փոխարեն։ Դուք արդյոք թույլ եք տալիս նաև ոգելից խմիչք օգտագործել եւ արդյոք իսկապես դրանք ունեն բարձր կալորիականություն։ Իրականում, այո, մենք արգելքներ չենք հանդիսանում, սակայն բացատրում ենք դրա հետևանքները, հա, նույն ոգելից խմիչքներ կան, ինչքանով որ ես տեղյակ եմ, ոգելից խմիչքներ, որոնք ունեն շատ բարձր կալորիականություն, անգամ հասնում են 1000 կալորիայի, 1200 կալորիայի, դրանք 100 օղու մասին է, այն 100 գրամն է։ Եվ եթե օրվա ռացիոնը պետք է լինի մոտ 1200 գրամ կալորիա, պատկերացրեք, արդեն վերջ, մեկ բաժակ օղիով կարող ես լրացնել, իսկ 1200 կալորիայի փոխարեն դու կարող ես ուտել օրվա մեջ շատ օգտակար։ Այսինքն միայն օրվա մեջ պետք է ընդունի մեկ գավաթ օղի, եթե այդքան ցանկությունը մեծ է։ Եվ իրականում օղին ինքը բացում է անխորժակ, եւ կարող ես արդեն ուտել ոչ բավարարելով ֆիզիոլոգիական պահանջները, որտեղ շատ հաճախ գերմարտիկ սնվում են ոչ միայն ֆիզիոլոգիական պահանջները բավարարելով, այլ նաեւ ուտում են երբեմն հույզեր։ Այո։ Ենթագիտակցորեն, շատ լավ մենք ունենք տեսանյութ։ Հարգելի հեռուստադիտողներ, տեսանյութը շատ հետաքրքիր է, այն պատմում է աշխարհի ամենագեր մարդու մասին։ Տեսնենք, թե ով է նա։ Մեքսիկայի բնակիչ Մանուել Ուրիբեն, ով կշռում է 560 կիլոգրամ, աշխարհի ամենագեր մարդն է եւ գրանցվել է Գինեսի ռեկորդների գրքում։ Սակայն նիհարելով 200 կիլոգրամ, նա սահմանում է նոր ռեկորդ։
Դառնալով աշխարհում ամենաշատ քաշը նվազեցրած մարդը, Մանուել Ուրիբեն նշում է, որ ինքը շատ ուրախ է, որ հայտնվել է Գինեսի գրքում, որպես ամենագեր մարդ, բայց շատ ավելի ուրախ է, որ երկրորդ անգամ է հայտնվել այդ գրքում՝ նիհարելով միանգամից 200 կիլոգրամ։ Իր հաղթանակները տոնելու համար Ուրիբեն վերջին 5 տարիների ընթացքում առաջին անգամ դուրս է եկել տանից և գնացել լճի ափ։ Նրան իր անկողնով հանդերձ կրունկի օգնությամբ տեղավորել են մեծ բեռնատարի մեջ, որպես նվեր Ուրիբեին տվել են ապակե ափսե։ Ոգեշնչվելով իր հաջողություններով, նա հիմնադրել է ավելորդ քաշի ստարապող մարդկանց օգնության կազմակերպություն։ 2006 թվականին Մանուելը ծանոթացել է 36-ամյա Կլաուդիա Սոլիսի հետ, ով ժամանակ առ ժամանակ գալիս էր և կտրում նրա մազերը և եղունգները։ Հետագայում այդ այցելությունները սկսում են ավելի հաճախակի անալ։ 2008 թվականի հոկտեմբերին Մանուելը Կլաուդիային ամուսնության առաջարկություն է անում, և նա ընդունում է։ Այդ ժամանակ Մանուելը կշռում էր 330 կիլոգրամ, իսկ Կլաուդիան 67 կիլոգրամ։ Հիմա արդեն բոլոր ջանքերից հետո Մանուելը կշռում է 310 կիլոգրամ, բայց մինչև հիմա էլ չի կարողանում շարժվել։ Նայնե Մարդումյան, առողջության օրագիր։ Հա, տեսանք, թե ինչպես էր Մանուելը պարում և փոխանակ իր քաշին հետևին, նա հետևում էր իր վարձահարդարմանը։ Հետաքրքիր է, և որպիսի այսպիսի աստիճանի չհասնեք, կարծում եմ, պետք է մեզանից յուրաքանչյուրը, յուրաքանչյուրը հաշվի իր սննդակարգը, հետևի առողջ սննդակարգին և առհասարակ հուսափի ավելորդ քաշը օր-օրի հավաքելուց։ Շարունակում ենք զրուցել Նայր Ավանյանի հետ, ով Բորմենտալ քաշի նվազեցման միջազգային կենտրոնի հոգեբան կենսաբանը, և այստեղ հոգեբանը պատահական չէ, քանի որ մարդիկ հենց ստրեսներից ելնելով կարող են նույնպես ավելորդ քաշ հավաքել։ Նայր, աշխարհում փաստորեն շատ ինստիտուտներ են աշխատում ի վերջո գտնելու մարդու իդեալական սննդակարգը, և ժողովրդական իմաստուն խոսքն ասում է, դու այն ես, ինչ ուտում ես։ Դուք ի վերջո ինչպես եք մոտենում, ինչ սկզբունքով եք մարդուն նշանակում սննդակարգ, ինչից ելնելով։ Նախ ասեմ, որ երբ այցելուն առաջին անգամ գալիս է մեզ մոտ, անցնում է առաջնային խորհրդատվություն, որը ի դեպ անվճար է, և առաջնային խորհրդատվությունը պարզում է, թե պատճառները որոնք են՝ հոգեբանական, ֆիզիոլոգիական, կարող են սոցիալական և սննդային սովորությունները լինեն։ Եթե այցելուն մեր այցելուն է, այսինքն մենք կարող ենք օգնել մեր մեթոդիկայով, ապա մենք ընդունում ենք նրան։ Իրականում փորձը ցույց է տալիս, որ հիմքում մեծամասնությամբ դրանք հոգեբանական խնդիրներն են թաքնված։ Այո, այն է, ինչ դու ուտում ես, դու այն ես, ինչ որ ուտում ես, որովհետև կարելի է նախընտրել գրագետ առողջ սնունդ, և կարելի է ուտել այն, ինչ որ պատահում է ձեռքի տակ։ Իսկ սննդակարգը նշանակելիս արդյոք հաշվի են առնվում տվյալ դիմողի նախասիրությունները, չէ՞, որ ենթադրենք, եթե նա շատ է սիրում թխված, կախվածություն ունի դրանից, դա փաստորեն արգելել չէ կարող, բայց դա էլ իր հերթին շատ մեծ կալորիաներ է պարունակում։ Այո, իրականում արգելքներ, նորից պիտի ասեմ, որ չկան, և սննդակարգը առանձին չի նշանակվում, ուտում են ամեն ինչ, այն ինչ որ կարող են ուտել, սակայն անպայման ներառում են այն ինչ որ իրենք սիրում են շատ, և դրանից չեն հրաժարվում։ Իրականում հիմքում ընկած են հոգեբանական խնդիրները, և մոտեցումը բնականաբար հոգեբանական է, այսինքն ինչպես են իրենք իրենց վերաբերվում։ Հա, դուք նշեցիք տնային տնտեսուհիներին, որոնք ամբողջ օրը զբաղված են տանգործերով, և բնականաբար երբեմն իրենց անտեսում են։ Այ ընտանիքի անդամներին բոլորին կարող են հասցնել ամեն ինչ, սնունդը տեղին հոգատարությամբ այո շրջապատել, բայց սեփական երբեմն մոռանում են, ով պիտի հոգտանի իրենց անձի մասին։ Դա մեր հայ տանտիրուհիների մեծագույն թերությունը, որ դարերից է գալիս։ Հայ միգուցե եւ աշխարհում շատ տարածված, որտեղ ինքը մեթոդիկան աշխարհում արդեն շատ երկրներում ունի ֆիլիալներ եւ արդեն 20 տարվա պատմություն ունի, անգամ արդեն Եվրոպայում կան կենտրոններ, որտեղ նույնպես շատ տարածված եւ արդյական խնդիր է։ Շնորհակալություն հայտնում Նայրա մեր հրավեր ընդունելու համար, նաեւ մեր հեռուստադիտողը, կարծում եմ շատ կարեւոր ինֆորմացիա քաղեց մեր այսօրվա զրույցից։ Տեղեկացնեմ ցելի հեռուստադիտողներ, որ Բորմենտալ քաշի նվազեցման կենտրոնում գործում են զեղչեր, այսօրերին կարող եք դիմել այնտեղ եւ պարզապես ազատվել ավելորդ քաշից, ինչը շատ կարեւոր է ձեր ինքնավստահության եւ ինքնազգացողության համար։ Իսկ այս պահին մենք միասին դիտում ենք հարց հոգեբանին էջը։ Կարող են արդյոք հոգեկան ծանր ապրումներն անդրադառնալ առողջության վրա։ Շատ հաճախ տեսնում ենք, որ հոգեկան ապրումները խթան են հանդիսանում տարաբնույթ հիվանդությունների առաջացման համար, ինչպես նաև տարբեր առողջական խնդիրները կարող են անդրադառնալ հոգեկան վիճակի վրա։ Հոգեկանի և մարմնի նման սերտ փոխկապակցվածությունը հիմք է տվել հոգեբաներին առանձնացնելու հիվանդություններ, որոնց արմատները գտնվում են հոգեկան աշխարհում։ Այդ հիվանդություններից են տարաբնույթ ալերգիաները, ճարպակալումը, հիպերտոնիկ հիվանդությունը, խոցային հիվանդությունները և շատ այլ հիվանդություններ։ Եվ ցանկալի է, որ այս հիվանդությունների բուժման հարցում զուգակցվեն
դեղորայքային բուժումը և հոգեթերապիան։ Ավելորդ քաշի մասին այսօր զրուցեցինք, իսկ վերջում ուզում եմ եկ անգամ եվ շնորակալություն հայտնել մեր հաղորդման հովանավորներին, իհարկե ներկայացնելով նրանց։ Հաղորդման հովանավորներն են Նատալի Ֆարմ տեղագործական ընկերությունը, Ջերմուկ գրուպ ընկերությունը իր Ջերմուկ Միլենիում ապրանքատեսակով, ինչպես նաև Բորմենտալ քաշին վազեցման միջազգային կենտրոնը, ուր կարող եք նիհարել անարգել առանց ֆիզիկական ծանրաբեռնվածության և դիետաների։ Ուղեք զանգահարելով 54 54 88 և 54 51 77 հեռախոսը համարներով։ Այսօր համար այսքան ենք նախատեսել, ես ձեզ հաճելի հանգստյան օրեր եմ մաղթում, աշխատեք շատ ժամանակ հատկացնել ինչպես հանգստին, որպիսի նաև շաբաթվա ընթացքում արդյունավետ աշխատեք։ Իսկ դուք շարունակեք դիտել Բարի Լույս հայր ծրագիրը։ Առողջ եղեք։Դիտելով և լսելով ուրեմն Նելին և իր հյուրին, հասկացանք, որ չաղանալը, գերանալը վատ հետևանքներ է թողում, անվանդ են նկարը, երբ որ մարդու։ Ճիշտ ասած, երբ որ ես լսում էի Նելին, երբ որ նա ասեց ավելորդ քաշի վերաբերյալ է խոսելու, ես չէի պատկերացնում, որ այդքան ավելորդ կարող է լինել քաշ, այո։ Նու սենց ասեմ, իհարկե այդ մարդով հետաքրքրվում են, եթե դու կշռում ես 360 կիլո, դա հետաքրքիր է, դու Գինեսի ռեկորդի գրքի մեջ ես մտնում, բայց այնուամենայնիվ ամբողջ կյանք տանջվում ես, որովհետև այդ քաշը նիհարելով չես նվազեցնի, այստեղ արդեն պլաստիկ վիրատությունների խնդիրներ են գալիս։ Մի խոսքով, այո, ուրախ բաներից մտածենք եւ ուրախ բաներից խոսենք։ Շարունակում ենք Բարյուս հայ ծրագիրը եւ շարունակում ենք նոր հյուրերով և նոր թեմայով։ Ներկայացման մասին ենք այսօր խոսելու, Գարնի։ Այս պահին մեր տաղավարում գտնվում են մեր շատ սիրված հյուրերը, շատ սիրելի դերասան, որին դուք բոլորը ճանաչում եք, և այսօր ներկայանա նա ոմանց համար նորովի, ես ներկայացնեմ Արտաշես Ալեքսանյան, արտիստ, ներկայացման հեղինակ և բեմադրով և մասնակից երեխաների դասախոս։ Երեխաների դասախոսը դուրս է գալու։ Եվ երեխաների դասախոսը։ Մասնակից երեխաների դասախոսը։ Իհարկե։ Թե ինչ ներկայացման մասին ենք խոսելու, լավ, ես առաջարկում եմ բոլորին ներկայացնենք, հետո նոր արդեն ներկայացման մասին խոսենք։ Նաև դերակատարն է մեր հյուրը, տաղավարի Գուրգեն Անտոնյանը, Բարի Լույս։ Եվ ամենափոքր դերակատարը Դալիտան, որին նաև ճանաչում են Armenia TV-ի այս Չարլի նախագծից, որտեղ նա Չարլի փոքրիկ օգնականն է։ Այո, անմիջական կապ ունի Չարլի հետ։ Եվ իհարկե դերակատար հեղինե Ալեքսանյանը նույնպես մեր տաղավարում է, Բարի Լույս։ Ես հասկանում եմ, սա ամբողջ անձնակազմը չի։ Ամբողջ անձնակազմը բաղկացած է 15 երեխան մասնակցում ներկայացմանը։ 15 երեխան։ Խոսքը գնում է մի ներկայացման մասին, որը կոչվում է Հայերի դատը մարդկության դատն է։ Եթե սենց հակիրճ չա, խոսենք, ինչի մասին է ներկայացումը լինելու, որովհետև Երևանում պրեմիերան լինելու է հուլիսի 31-ին, հանրության համար, ժամը 8-ին, Պարոյանի անվան թատրոնում, ինչի մասին է ներկայացումը լինելու, որտեղ անունից տենց ինքը մի փոքր ծանրոտ ներկայացում է։ Ու դժվար է պատկերացնել, որ երեխաներ են, ինձ թվում էր մի երեխա է ընդհանրապես լինելու, բայց փաստորեն շատ են։ Շատ, 15 երեխա են մասնակցում ներկայացմանը, նախ Բարի Լույս ողջ հայությանը։ Երկրորդը, ուզում եմ շատ խորին շնորհակալություն հայտնել և շնորհավորել բոլորիս, մեր շախմատիստներին շնորհակալություն հայտնել և բոլոր ամբողջ հայ ժողովրդին շնորհավորել այդ կապակցությամբ։ Իսկ ինչ վերաբերում է ներկայացմանը, ասեմ, որ վերնագիրը կարող է ինչ-որ ծանր հնչի, բայց ներկայացման ժամանակ մենք պատմական պտույտ ենք գործում այդ ներկայացման ընթացքում, հիշելով մեր անցյալը, տուրք տալով մեր սրբերին, մեր մեծերին, այդ ճանապարհ անցածներին, գալիս ենք մինչև մեր օրերը, Արցախյան պատերազմից հետո մեր հաղթանակները, և ասեմ, որ ներկայացման մեջ այս տեսակ բառը օգտագործում, ասում է լացը լաց է բերում, ուզում եմ ասել մի ճունի կյանքը հեշտացնել, պետք է հետո ներկայացման ժամանակ հարսանիք ենք անում մենք, շատ անում ենք, բազմանում ենք,
ինքը ռազմահայրենասիրական, երաժշտական ներկայացում է, որը ոգեկոչ ներկայացում է։ Իմիջի այլոց ասեմ մի հետաքրքիր բան, նախագահի ելույթից, Ծաղկաձորյան ելույթից հետո այդ արձագանքները, Էլդողան եւ Ալիևի արձագանքները, որոնք որ մտածում են, որ այ ժողովուրդը նիրհում է, երազում է, ես այս մեր ներկայացումը կոնկրետ, շատ կոնկրետ պատասխան է տալիս Էլդողանին եւ Ալիևին, թե ովքեր ենք մենք, մեր սերունդներն ովքեր են ու ինչ են ընդունակ, իսկ ներկայացումը ինքը իր էությամբ եւ իդեալագիստի, այլն ոչ կլինի իդեալագիստի, գաղափարական, հա՞, գաղափարական առումով կարող եմ ասել, որ ինքը միջուկային զենքից ուժեղ զենք է։ Եվ հետաքրքիր, ասենք, այս տեսակ մի բան եմ ասեմ, որ ինչով է այս ստուդիա, թատրոն ստուդիա ուսանողները հետաքրքրի, սա իմ առաջի թատրոն ստուդիան է, որը որ ես ուսուցանում եմ երեխեքին, որտեղ նշեցին, որ մասնակցում են 15 երեխա, եւ 2-3 պրոֆեսիոնալ դերասաններ եմ հրավիրել թատրոններից, այսինքն մեր ժամանակ, երբ որ ես 80 թվականներին սովորում էի Սունդուկյան թատրոնում, ես սովորում էի ստուդիայում եւ խաղում էի, այսինքն դուրս էի գալի մասսական տեսաներ, փոքրիկ դերեր, մի խոսք, երկու խոսք, խաղում էի մեծ դերասանների հետ, Խորեն Աբրամյան, Սոս Սարգսյան, Ֆրունզիկ Մկրտչյան, Հովակ Գալոյան, Մետաքսիա Սիմոնյան, կարելի է թվարկել շատ, Վարդուհի Վարդերեսյան, շփվում էինք, այսինքն այդ օղակը, որ կա, մեծ եւ հաջորդող օղակները, այս ստուդիայի միջոցով ես փորձել եմ վերականգնել այդ մոռացված հինը, շփել երեխաներին ու առաջի ստուդիան է, դպրոցը, հա, որ անցել եք տարիների ընթացքում մեծ դերասանների հետ առնչվելով, շփվելով եւ խաղալով, թեկուս փոքրիկ դերեր, բայց դա կապ չունի 1 րոպեվա սենց էպիզոդիկ դերը, թե մեծ դերը, այսպիսի դերասանների հետ, որոնց անունները թվարկեցիք, շատերը կերազային ուղակի այսպիսի էպիզոդիկ դերեր խաղալ։ Ու ամենակարևորը ի՞նչն է, Ռաֆո ջան, որ այստեղ նոր երեխեքը, որ նոր են, մարդիկ կան երեխեք ունենք, որ ընդհանրապես բեմ չեն տեսել, չգիտեն բեմն ինչ բան է, ու այդ իրանց միջոցով ու մեծերի միջոցով ուզում եմ այդ կապը հաստատուն լինի, մնայուն լինի, որպեսզի ինքը նայի, սովորի, շփվի, հետո չվախենա դուրս գալուց բեմ, մի խոսքով այդ ամբողջը, այս տեսակ ասում եմ, ամենալավ նորը դա մոռացված հինն է, փորձում ենք վերականգնենք այդ ասացվածքը։ Պարոն Անտոնյանին հարցս ուղեմ, պարոն Անտոնյան, առաջին համագործակցությունն էր Արտաշես Ալեքսանյանի հետ, թե այսինքն ներկայացման հետ կապված, իհարկե գիտեմ կյանքում ընկերներ եք շփվել եք, այո, այո, բայց այսպիսի իրար հետ համատեղ հա ներկայացում ստեղծել եւ ներկայացման մեջ խաղալ առաջին համագործակցությունն է, թե ոչ։ Այո, առաջին համագործակցությունն է, ես տեսական բաներ չեմ ասի, բայց ներկայացումը ինքը ամբողջությամբ անհրաժեշտություն է հիմա։ Ինձ ուրախացնում է, որ ներկայացումը ընտրվել է այն, ինչ այսօր անհրաժեշտ է։ Մենք թրուցիկ երբեմն լսում ենք անդրադառնալ արմատների, ինչ գիտեմ բան, գրամար եմ ասում, տեսական ակնարկներից դուրս, ասենք մենք ճիշտ ոչ թե անդրադառնանք, այլ լինենք մեր վիճակում, այս պահին մենք ինչ ունենք ձեռք բերելու եւ ինչի զգուշանանք չկորցնելու։ Այսինքն դուք մտածում եք, որ ներկայացումը արդիական է հենց մեր արդիական օրերին, հա՞, ներկայացումը։ Իսկ նաեւ լուծումներ է տալիս ներկայացումը, թե միայն հարցն է բարձր։ Այո, լուծումները, մենք մեր թատրոնն է, պարոն Ալեքսանյանը կարծում եմ դեմ չի լինի, եթե ասեմ, այո, հենց մեր թատրոնը, հայ ժողովրդի թատրոնի սկիզբը, էպիկական ժանրը, որտեղ միայն սուրը ձեռքին չէ էպիկականությունը, նաև քարոշչությունը, ամուր ուժեղ ընտանիքը երեխաներին դաստիարակելը, ապագայի, հայրենիքի կառուցել։ Ես Վարպետ Մարգարյանն եմ, որի միջոցով ասվում է կառուցելու, սիրելու, պաշտպանելու, զինվորագրվելու խնդիրներ, որոնք պլակատ չեն, իրականություն են, որովհետև իրականությունը մեզանից առաջ է, երբ մենք առաջ ենք կարող պլակատ դառնալ։ Ես հաճույքով աշխատում եմ եւ Արտաշեսի ներկայությունը եւ դասավանդման
principle, հնարավորություն է տալիս երիտասարդների եւ մեր մեջ առանձնապես անջեր պետք չլինեին։ Շատ հաճույքով են աշխատում իրենք, ես առավելապես ես շատ եմ սիրում երիտասարդներին։ Հաճելի է, որ ներկայացում այս ոճի ներկայացումները, չնայած որ քիչ են լինում, բայց կան եւ դրա անհրաժեշտությունը կա ոչ միայն մեծերի մոտ, հա, ավակսերուն դի մոտ, այլ իհարկե նաեւ պատանների, երեխաների, այո, որովհետեւ վերջի տարիների ընթացքում կարելի ասել ավելի շատ թեթև ներկայացումներ ենք մենք դիտում թատրոնում, կամ այն կլասիկ արդեն դասական դարձած ներկայացումները, որոնք անգիր գիտենք, բայց կրկին հաճույքով դիտում ենք։ Սա ոնց որ կարելի ասել, ինչպես դուք նշեցիք, այսօրվա պահանջ ունեցող ներկայացումն է, չնայած ես չեմ տեսել, բայց արդեն մոտավորապես ասենք 31-ին մենք անպայման 31-ին հատվածներ ունենք դիտելու։ Մենք հատված ունենք դիտելու, հենց նոր ռեժիսորը մենք նույն բանը հուշեց, այո։ Դիտենք մի հատված այս ներկայացումից, վերադառնանք եւ հասցնենք դեռ շարունակենք զրուցել մեր հյուրերի հետ։ Այո, մեր հյուրերին քննի։ Վարպետ Մարգար, ջուր կխմես? Հա, ծարավ եմ, բալես տուր։ Ապրես։ Ապրես, բալես։ Վարպետ Մարգար։ Հա։ Սենց հատվածը դիտելով իհարկե ինչ-որ կարծիք կամ տենց ցանկալի էր տեսնել խաղարկային։ Այո, չես կարող կազմել, բայց համենայն դեպս այնպես չի, որ միայն երաժշտություն է, պար եւ երաժշտություն, այո։ Այո, կախոսք։ Իհարկե եւ ես կարծում եմ, որ հուլիսի 31-ի Պարոնյանի անվան թատրոնում նո հնարավորինչապ ոչ բոլորը, բոլորը տեղ չեն անի ուղակի, որովհետև թատրոնը իր բայց ցանկացողների մի մասը գոնե կարող է ներկա գտնվել։ Ջե իմիջալից օթափոխվում է թատրոնը, այնպես չի, որ պլյուս 40 աստիճան է լինելու, ինչպես ամեն դեպքում երեկոյան է ներկայացումը։ Երեկոյանը եւ հոբ է լինելու, մի խոսքով, այնպես որ կարող եք հանգիստ գնալ եւ ներկայացումը դիտել։ Մեր պատանի հյուրերին նաեւ հարցեր ուղենք։ Այ սենց դերասանների կողքին մի բեմի վրա, որովհետև քիչ առաջ Արտաշեսը նշեց մեծ անուններ, հա, ում հետ ինքն էր հատվածներ խաղում, էպիզոդիկ դերեր կամ ինչու՞ չէ նաև մասնակական տեսանելի, մասնակական տեսանելի, հա, այ հիմա դուք անցնում եք այն ճանապարհը, հա, կարելի ասել, որոնք անցել են մեր
ավակ սերնդի ներկայացուցիչները, հյուրերը, դժվար է, հեշտ է, հետաքրքիր է, միանգամից եք ընկալում, թե ոնց, խիստ են, այս տպավորություններով կիսվեք։ Ես շատ ուրախ եմ, որ իմ կողքին ունեմ այսպիսի դասախոս և իմ նաև ունեմ պրոֆեսիոնալ դերասաններ, որոնցից շատ բաներ եմ սովորել և դեռ պիտի սովորեմ։ Ես իրենց կողքին, իրենց հետ շատ հեշտ է աշխատելը, իրենց կողքին ինձ շատ ինքնավստահ եմ զգում։ Նաև ուզում եմ ասել, դե այո, խիստ է մեկ երբեմն, դե խստություն անհրաժեշտ է։ Ընկերություն, ընկերություն։ Ընկերություն։ Այո։ Դա լսա քո առաջին փորձն է ներկայացման մեջ ընդգրկվելը, թե առաջին փորձն է։ Միջալուց ասեմ, որ Դալիթան այդ ներկայացման մեջ համտղայի դերախաղում համ աղջկա։ Տղայի սուղությունա մեզ մոտ, թե բանողակի տղայի դերախաղում։ Տղայի դերախաղում։ Որոշեցինք Սիրանուշն էլ ժամանակին Համլետա խաղացը։ Ճիշտ է, ճիշտ է ժամանակին։ Հեղինի ջան, ձեր դերը կարող եք տենց երկու խոսքով բնութագրել, հա, ինչ դեր եք դուք կատարում։ Նախ ուզում եմ ողջունել բոլորին, բարելույս ասել բոլոր հայրենակիցներին։ Այս ներկայացման մեջ իմ դերը հայու կերպար է, որը իր բողոքն է հայտում թշնամու դեմ, տեսնելով իր արարքները։ Իհարկե, ինչ վերաբերվում է իմ դասախոսներին, շնորհակալ եմ, պարտական եմ, այսպես ասած, որովհետև եթե մենք ինչքան էլ առաջ գնանք, ինչքան էլ բարձունքների հասնենք, ամեն դեպքում մենք հիշելու ենք, թե մենք ինչից ենք սկսել ու ինչի ենք հասել, ում շնորհիվ է այդ եղել։ Այնպես որ մենք հպարտ ենք, որ շփվում ենք այս կարգի մարդկանց հետ, չգիտեմ, երջանիկ եմ, որ իրանց հետ կապը կա։ Շատ ջերմ եւ հաճելի մտածում եմ դիտում այնտեղ, ես ինչպես հասկանում եմ, ես մի հարց տամ, լուրջ դերասաններ, լուրջ թեմա, 15 երեխա, ինչ լսարանի համար է նախատեսված այս ներկայացումը։ Ուրեմն դերասանական կազմը, երեխեքի ուսանողների կազմը ամենափոքրը Դալիթան է, ամենամեծը Գուրգինն է, իսկ մեջտեղը բոլոր տարիքները կան։ Ներկայացումը նախատեսված է բոլոր տարիքային սահմանափակում չունի։ Այսինքն, ինչպես երեխաները պատանի հանդիսատես կարող է լինել ներկայացումը։ Այո, բոլորի համար է, սա հայ ժողովրդի ներկայացում է ինքը։ Իր ամբողջ էությամբ ժողովրդի ներկայացում է, ոգեկոչ ներկայացում, կասեի ավելի շուտ։ Իսկ այն տեսանը, որ մենք նայեցինք, տեսանք այդ պարային կտորները, որտեղ որ հավաքված էին բոլորը, դա ներկայացման մեջ մի ռեստորանային տեսարան է, որտեղ հավաքված են աշխարհի բոլոր հայերը։ Ռուսահայ, ամերիկահայ, հա, պոլսահայ, չգիտեմ, պարսկահայ եւ բոլորը հավաքվել են ռեստորանում, դե ոնց է լինում, որ դուրս ես գնում, ասենք, հյուրախաղերի, հավաքում ես մի ինչ-որ ռեստորանում, նստում են, խոսում են, բոլորը նստում, խոսում են, ուրախանում են, երկում պարում են, բայց բոլորի ցավն ու դարդը մի խնդիր է։ Եվ այստեղ ամենագլխավորը, որ ով հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է։ Կապ չունի դա որտեղ է տեղի ունենում։ Համաձայն եմ, որտեղ որ լինես, Եվրոպայում գտնվես, Ամերիկայում, թե ԱՊՀ տարածքում, հավաքվելու ճիշտ է 2-3 բաժակ հետո արդեն սկսում են այդ կարգի խոսակցությունները։ Իսկ մի բան էլ հարցնեմ, ուղղություն ժամանակակից շատ կա, քիչ է։ Ինձ համար այսօր բացահայտեցի ձեզ իբրև դասախոս։ Երեխաների հետ աշխատելով ինչ են տալիս երեխաները ձեզ, ոչ թե դուք երեխաներին, դա պարզ է, երեխաները ձեզ ինչ են տալիս։ Չգիտեն իրանք ինչ են տալի, բայց ես իրանցից շատ բան եմ գողանում։ Ահա, հա, շատ, ահա, որ շատ իրանք, որտեղ շատ անմիջական են, շատ անմիջական են այդ ինչ որ անում են, ու ես նաև սովորում եմ իրենցից, բացի նրանից, որ ասենք ես իմ իմացածն եմ տալիս, ես իրենցից շատ բան եմ սովորում, վերցնում եմ, հետո նորից իրենց եմ հետ տալիս։ Բարո ջան, դուք նույնպես ամենտեղ երեխաներից, պատանիներից, հա, այ նոր սերնդից դուք ինչ որ բան քաղում եք ձեր համար վերջնա։ Իհարկե, իրենց աշխարհընկալումը, մոտեցումը, թատրոնի հանդեպ ունեցած զգուշավորությունը, որ պրոֆեսիոնալի երբեմն կորցնում է դա։ Սկսնակը ինչ նվիրում ունի եւ ինչ զգուշությամբ է վարվում թատրոնի հետ առաջի առնչությունն ինչ է իր համար։ Եվ այո, սերունդների փոխհարաբերություններ են, որոնք կարծում եմ մեկուսանալը շատ վատ բան է։ Ինձ համար շատ ուրախալի է, ես հաճույքով եմ աշխատում։
Մեր ռեժիսորը ասում է, որ մեր ժամանակը ցավոք սրտից սպառվեց, բայց ես օրինակ ժամերով կլսեի պարոն Անտոնյանին, որովհետև դուք նաև ձեր ձայնը եւ տեմբրը եւ խոսելը, հա, կարելի ասել նաև հոգեբանական տենց ինչ որ ազդեցություն է տալի մարդու վրա։ Ես օրինակ հանգստանում եմ, երբ որ ձեզ լսում եմ հիմա։ Կապ չունի ինչի մասին խոսեցիք, ես ձայնը հանգստացի, չի գիտեմ, չէ՞ տենց ազդեցություն մոտը սկսեց։ Շատ լավ է, հիմա դու այդպես մնա, ես դեսի հանգստանում եմ հեռուստադիտողներին, որ հուլիսի 31-ին Պարոնյանի անվան թատրոնում տեղի կունենա այս ներկայացումը ժամը 8-ին, այցելեք, որովհետև արդեն կլինի հով եւ դու կկարողանաք վայելել ներկայացումը։ Մուտքն էլ ազատ է, ասեմ իմ անունը։ Մուտքն էլ ազատ է։ Ատոմ շիննել։ Հարավիրատոմսեր են, բայց ազատ է մուտքը։ Դա շատ կարևոր բան է, դա պետք է միանգամից ասեի։ Հայերի դատը մարդկության դատն է, այսպիսի անուն ունի, անվանում ունի այո ներկայացումը, որը ես կարծում եմ կդիտենք եւ մեր կարծիքը կազմենք։ Կրկին կհանդիպենք։ Իմիջիայլոց ես շնորհակալություն եմ ուզում հայտնել Պարոնյան թատրոնի տնօրինությանը դահլիճը դրամադրելու համար, շատ լավ, անշահախնդիր, անշահախնդիր այդպես ժեստ արեցին մարդիկ։ Շնորհակալություն ձեզ բոլորիդ, որ եկաք։ Հաջողություն ենք ձեզ մաղթում։ Մենք ձեզ դեռ կտեսնենք, կշփվենք, իսվենք։ Նաև հուլիսի 31-ին։ Շնորհակալություն Արմենիա TV-ին։ Այո, շնորհակալություն Արմենիա TV-ին մեզ ընձեռելու այս հնարավորությունը, որպեսզի մենք կարողանանք ինչու ոչ մեր ունեցածը ի ցույց դնենք ժողովրդին եւ Armenia TV-ի շնորհիվ հրավիրենք մեր հայ ժողովրդին, որպեսզի կարողանան իրենք էլ վայելել այն, ինչ որ մենք ենք վայելում։ Իսկ այս պահին մենք կվայելենք եւս մի տեսանյութ, որը մեր գործընկերները ուղարկել են մեզ Յուրմլայից, նոր ալիք մրցույթից, որից հետո արդեն 11:20 րոպե ժամանակն է եկել մի փոքր սնվելու։ Ես կարծում եմ բոլորն են քաղցած եւ այս պահին թե ինչ կարաչարկի մեզ Հասմիկը, բոլորս ես սպասում եմ։ Դու սպասում ես տան տնտեսուիները թող ակտիվանան, որովհետեւ երեկոյան գալու են ձեր տղամարդիկ։ Իմիջիայլոց ուրեմն տղամարդ, հասկացա՞ք, կապը, հա։ Գալու են ձեր սոված, քաղցած տղամարդիկ եւ անպայման պետք է այսօր համեղ բան պատրաստեք, որտեղ ուրբաթ է շաբաթ-կիրակի քաղաքից դուրս։ Մի խոսքով, այս ամենը մոտակա 5-10 րոպեվա ընթացքում, իսկ մենք գնանք մի քիչ հանգստանանք։ Չնայած ես ինձ չեք։ Հայկական պատվիրակությունը այստեղ է Յուրմլայում նովեմբերվա միջազգային մրցույթին եւ որ Հայաստանի ու Սփյուռքի հանդիսատեսը դիտելու է հերարձակումը այս մրցույթի, դա հենց այնպես չի լինում, դա մեր ընկերների շնորհքն է եւ մեր ընկերների աջակցությունը, որ հովանավորներն են Brand Leader-ը Անիկա Տնամաթերկը եւ այս ամենի գլխավոր հովանավորն է, որպեսզի ամեն ինչ անցնի իդեալական եւ մեր դրամատրությունն է լինի իդեալական, իդեալ համակարգերի խանութ սրահները։ Իդեալական մեր վաղը գալու են, ասում են, որ իդեալ համակարգից մարդ է լինելու։ Քո իդեալական պահվածքը լինելու է բեմի վրա։ Ես ամեն դեպքում աշխատելու եմ, ամեն ինչ անեմ, որ լավ լինի։ Ես շնորհակալ եմ բոլոր հովանավորներից, որ օգնում են, որպեսզի այս հրաշալի մրցույթը կայանա, բայց մենք ներկա գտնվենք, եւ իհարկե Armenia TV-ին շնորհակալություն։ Ամեն ինչ լավ է լինելու։ Այսօր ես 7 համարի ընտրեցինք, 3-րդ օրը 7 համարի տակ եմ ներկայանալու։ Իսկ այն նավը, եթե տեսնում եք, տեսնում եք Վազգեն այն նավը։ Այհարկե տեսնում։ Երկրորդ օրվա ոնց է ժիրիբյով կան ասում։ Վիճականություն։ Երկրորդ օրվա վիճականությունը եղավ այն նավի վրա, ես ելույթ կունենամ 5-րդ համարի ներքո, իսկ առաջին օրվա վիճականությունը կլինելու են աստղերն են, Ռուսաստանի աստղերն են անելու, այո, երկիջեքշիները։ Տեսնենք իմը ինչպես կլինի, այսինքն չեմ կենտրոնանում թվի վրա, որովհետև կարևորը լավ ելույթ ունենալն է, ինչը լինելու է ավետ։ Շատ լավ։ Ես հավատում եմ, ինձ մենակ ասա, քո տրամադրությունն ընդհանրապես վիճակը իդեալից 5 է պակաս, 10 է պակաս, թե հենց 1-ը պակաս, 1-ը պակաս, որտեղ վաղը բացումնա։ Մնացել է ընդհանրապես 1 օր, վաղը բացումնա ու ամեն ինչ շատ լավ է ընթանում։ Բարի, քեզ հաջողություններ ջան, գնա, ամեն վարքյանը իրենց գծագրված է եւ ես հաջողություն փորձ, հաջող։ Իսկ մենք եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնենք այն ընկերություններին, ովքեր մեզ հետ են այս արևաշատ եւ հետաքրքիր վայրում։ Դա Brand Leader-ն է, ինչպես նաեւ Անիկա Տրամաթերկը եւ միջոցառման գլխավոր հովանավոր Ideal խանութ սրահների ցանցը։
սերտին յետնյա։ Երրորդ մրցութային օրվա համարն է Էրիկի 7-ը։ Մենք գիտենք, որ նա սիրում է 5 թիվը։ Էջան, շատ է, նոմը 5-ի չէ, տխուր չեմ, որովհետև 7-ը ինչքան գիտեմ, ընդհանրապես ամբողջ աշխարհում հաջողակ թիվ է համարվում։ Դրա համար իսկ ամեն դեպքում դա կարևոր չի, կարևորը լավ գոլացումնա։ Իհարկե, թվերը կապում են, թվերը կապում են, լավ է տայո, թվերը կապում են։ Թե քո ձեռքի արդյունքը, ջուրի։ Այո, իհարկե։ Ավերիկ ջան, բարձրացեք, քեզ սպասում են։ Արմենիա ուղիղ եթերում ձեզ է, ձեզ համար այս պահին, այստեղ հերոստախոհանոցն է, կյանքը գեղեցիկ է իր գուներով և իհարկե հովանավորներով, որոնք են դեկորախանութ սրա, որը ապահովել է մեր տաղավարը գեղեցիկ խոհանոցային կահույքով և տեխնիկայով, սրայի հասցեն է Դավիթ Անհախտի 8 և 23 կոտորակին, հեռախոս 099-16-50-09, ծրագրի հովանավորն է բրենդ լիդեր ընկերությունը Հոխլանդ ապրանքանիշով, Հոխլանդի պանրիկների ֆանտաստիկ համը, երկար կհիշեք, բավական ընդամենը մեկ անգամ այն փորձեք, և սա սուպերմարկետների ցանցը, որը ապահովում է մեզ թարմ, սննդարար մթերքով։ Ճանապարհ գունեղ պղպեղներով աղցան, ինչ է մեզ անհրաժեշտ, բուլղարական պղպեղ 4 հատ, անկորից ձիթապտուղ 200 գրամ, նուշ 2 ճաշի գտալ, սխտոր 1 պճեղ և ձիթա յուղ։ Մենք նախապես որոշ քանակությունը մեր պղպեղի կտրատել ենք, մնացածը արդեն նախապատրաստել ենք, որպեսզի ուղակի ցույց տանք։ Պղպեղը պետք է բաժանել 4 մասի, կորիզահան անել անպայման, ազատվել կանաչ պոչիկից և բարակ ձողիկներով կտրատել այն։ Ցանկալի է, որքան գունեղ լինի ձեր պղպեղը, այնքան ավելի գեղեցիկ աղցան կստացվի, միանշանակ ձեզ մոտ։ Այսպես կավելացնենք մենք արդեն դեղին կտրատած պղպեղին, մեր կարմիր գույնը։ Կարող եք երկուական պղպեղով անմիջապես կտրատել, բարակ-բարակ, բայց շատ զգուշ, որպեսզի ձեր մատները չվնասեք։ Մենք նախապես արդեն մեր հարիչով, բլենդերով մանրացրել ենք ձիթապտուղը և նուշը և ինչ ենք անելու իրա հետ, արդեն մենք հետո ձեզ ցույց կտանք մի քանի րոպե համբերությունից, համբերությունով օրզինվեք, ամեն ինչ արդեն ձեզ համար պարզ կլինի։ Իսկ պղպեղները կարմիր են, չու ենք թողել, որովհետև ուզում էի ասել, որ ամենահարուստ վիտամին C-ն կարմիր պղպեղի մեջ է, եթե դուք աշնանը պահածու եք պատրաստում և բնականաբար վրայից ուտում եք 1-2 պղպեղ, դուք կզգաք թթվաշությունը, դա վիտամին C-ն է խոսում պղպեղի մեջ, որը բնականաբար պետք է ասեմ շատ և շատ առողջարար է և բարձրացնում է մարդու դիմադրողականությունը։ Ահա, մենք պղպեղները կտրատեցինք, արդեն հասրեցինք իր ավարտին, հիմա ավելացնում ենք աղցան նամանի մեջ մեր պղպեղը, առայժմ այստեղ։ Դեր կարող եք չխառնել կամ նայեք տեսեք, ինչպես ձեզ հարմար է, մի փոքր, որպիսի հիանակ գույներով կարող եք արդեն խառնել այն։ Որից հետո մենք վերցնում ենք արդեն նախապես, ինչպես ասեցի, աղացած մեր նուշը, ավելացում ենք ընդհանուր պնակի մեջ, այսպես, ավելացնում ենք անկորիզ մանրացված ձիթապտուղը, և հիմա այս ամենը մենք խառնելու ենք։ Եթե զգաք քչություն է անում համադրությունը երկուս իրար հետ, կարող եք ավելացնել կամ նուշը, կամ ձիթապտուղը։ Այս ամենը մենք հետո ավելացնելու ենք մեր պղպեղին։
Ինչ ենք անում սխտորի հետ։ Սխտորը մենք մանրացնում ենք, որպեսզի ավելացնենք ձիթա յուղի հետ։ Այսպես կարող եք անցկացնել ճզմիչով, կարող եք բլենդերով հարել նուշի եւ ձիթա պտղի հետ։ Ահա, մենք ավելացնենք այստեղ 1 բջեղը ընդամենը բավական է, ընդ որում փոքր բջեղ։ Ավելացնում ենք ձիթա յուղը, որպեսի համեմենք հետագայում մեր աղցանը, եւ մի փոքր աղ։ Համաչափ խառնելուց հետո, որպեսի ձուվի եւ աղը եւ սխտորը իր համը դա փոխանցի ձիթա յուղին։ Եվ հիմա մենք ավելացնենք մեր մնացած բարագաները, տեղափոխելով ընդամենը բնակները, խառնենք պղպեղը, որպեսի գունները գան տեղը, ավելացնում ենք արդեն խառնած մեկը մյուսի հետ ձիթապտուղը եւ նուշը, եթե լավ չի խառնվել, ընթացքում էլի կխառնվի, հոգ չէ, կարող եք չնեղվել, այսպես։ Այնպիսի տպավորություն է, կարծես շոկոլադե սալիկ է քերված մեր աղցանի վրա։ Ավելացնենք մի փոքր ձիթապտուղ, որովհետև մեր նուշը մի փոքր շատ եղավ։ Դուք էլ կարող եք այն անել։ Խառնենք եւ ավելացնենք նորից, որպեսի համեղ լինի մեր աղցանը։ Իսկ հիմա ավելացնում ենք մեր արդեն պատրաստված սխտորը աղով եւ ձիթա յուղով, այսպես։ Եթե դուք ուշադրություն դարձեցիք, սխտորը մնաց ամանի հատակին, այն ուղակի իր համն է տվել, մեզ սխտոր պետք չի ավելացնել, բավական է թեթևակի համը փոխանցի ձիթա յուղին եւ մեր աղցանին։ Մի փոքր կարող ենք եւս աղ ավելացնել, քանի որ ես քիչ արեցի։ Դուք եմ մի չարաշահեք, ավելի ճիշտ է անալի ուտեստներ օգտագործել, քան աղի։ Ահա, եւ այս ամենը մենք կտեղափոխենք մեր արդեն վերջնական աղցան ամանի մեջ, այսպես, տեղադրելով 1000 զարդարանքի, տեղադրելով գեղեցիկ պատրաստված ծաղիկներ։ Այսպես ես լցնեմ, որպեսզի ձեզ ավելի հարմար լինի տեսնելը։ Չնայած մեր բնակը թափանցիկ է, դուք այնուամենայնիվ կտեսնեք տարբեր կողմերից։ Կարող եք կիտրոնի հյութ անել վրան, եթե թթվաշ եք սիրում, եթե ոչ, բավարարվեք այն ամենով, ինչ այսօր մենք օգտագործեցինք։ Բավական է այսքանի համար, սա մենք կարող ենք տեղափոխել այստեղ, եւ կարող եք արդեն ավելացնել նուշ, այսպես, տեսքի համար, որպեսզի հաստատ համոզված լինեմ, որ դուք օգտագործել եք նուշ։ Կարող եք ձիթապտուղը 2 կամ 4 մասի կիսած այսպես ավելացնել, արդեն ձեր երևակայության պահն է այստեղ խոսում։ Մի փոքր էլի ծաղիկներ եւ վերջում այս կանաչին։ Ահա, խնդրեմ, կարող եք ինքներդ համոզվել, ինչպիսի գեղեցիկ եւ համեղ աղցան եղավ։ Իսկ հիմա եկեք նորից վերհիշենք, ինչ այսօր օգտագործեցինք եւ վերջնակետում ստացանք գեղեցիկ եւ օգտակար համեղ աղցան։ Իսկ մենք օգտագործեցինք բուլղարական պղպեղ 4 հատ, անկորիզ ձիթապտուղ 200 գրամ, նուշ 2 ճաշի գտալ, սխտոր 1 բջիղ եւ ձիթա յուղ։ Իսկ ինչ ենք վաղ 2 շաբթի օրը պատրաստելու, շատ համեղ եւ գեղեցիկ եւս 1 նորույթ եւ ուտեստ, որը կոչվում է սպագետի զովաբարիկներով։
ձևով։ Ինչ է ձեզ անհրաժեշտ, նախապես խնդրում եմ, եփեք ձեր սպագետին, ինչը մենք էլ կանենք, 100 գրամ սպագետի, ծովային մթերքներ 300 գրամ, սխտոր 1 պճեղ, սպիտակ գինի 30 մլլիտր, թթվասեր 200 գրամ, տոմատի մածուկ 50 գրամ, պարմեզան պանիր 100 գրամ, ձիթայուղ, աղ և մի փոքր շաքարավազ։ Ունենալով ձեր ձեռքի տակ այս ամենը, մենք 2-7 օրը կպատրաստենք շատ գեղեցիկ և համեղ մի ուտեստ մեր հերթական ուտեստներից։ Եվ ևս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել մեր հովանավորներին դեկորախանութ սրահավորը ապահովել է մեր տաղավարը գեղեցիկ խոհանոցային կահույքով և տեխնիկա, որի հասցեն է Դավիթ Անհախտի 8 և 23 կոտորակին, հեռախոս 099-16-50-09, ծրագրի հովանավորն է բրենդ լիդեր ընկերությունը Հոխլնդ ապրանքանիշով, որի համը, այդ պանդիկների համը շատ անմոռանալի է, մեկ անգամ փորձեք, կհամոզվեք դրանում։ Եվ սա սուպերմարկետների ցանցը, որը ապահովում է մեզ թարմ, սննդարար մթերքով։ Ես ձեզ մաղթում եմ բարի հանգստյան օրեր, կհանդիպենք 2-7, ստեսություն սիրելիներս։ Վերադարձանք տաղավար, որպեսի կրկին եւս մեկ անգամ ասենք բալյուս այն հերոստատողներին, ովքեր որ չնայած 20 պակաս հետ ասել 20-ին արդեն, բայց նոր են արթնանում, որտեղ ծանր գիշեր են ունեցել աշխատանքային կամ միգուցե ուղակի աշխատանք չունեն, առավոտյան չեն շտապում գործի եւ կամ գուցե ապրում են այլ երկրներում եւ հիմա ուրիշ ժամային գոտի է իրենց փոքր։ Անպայման չի, որ գիշերը չեն քնի։ Ձեզ նույնպես ողջունում ենք եւ շտապում ենք ծանոթացնել կամ ավելի ճիշտ հիշեցնել մեր գործընկերների մասին եւս մեկ անգամ ծրագրի գործընկերն է Brabion Flora Service-ը, այդ ծաղկի սրահը, որը առաջարկում է մեզ բոլորիս գեղեցիկ ծաղկներ, հոտավետ, բուրավետ ծաղկներ, իհարկե տեսնում եք մեր տաղավարը նույնպես, տաղավարը գեղեցիկ է ծաղկներով, սիրում ես ծաղկներ գրել։ Շատ։ Ինչ ծաղկներ սիրում նվեր տանը։ Անկեղծ ասած սիրում եմ բոլոր տեսակի ծաղկները, բայց չեմ սիրում, երբ որ նրանք ինչ-որ ավելորդ բաներով զարդարված են լինում, այսինքն այն ծաղկները, որ ես եմ տեսնում, շատ գեղեցիկ են եւ նման բաներ շատ եմ սիրում, հատկապես այն կանաչները։ Այն կանաչները, այո։ Լավ, ի նկատի ունենանք, Գայանե Ասլանյանը սիրում է այն կանաչները։ Նաև ուզում ենք մեր մյուս գործընկերոջ շնորհակալություն հայտնել։ Անպայման։ Վան հյուրանոցի ռեստորանային Համալիրին, որը գտնվում է Սևան Երևան մայրուղու վրա, չի հասած Սևան, այսինքն հենց որ արդեն հասնում եք լիճը, հեսա ուր վրա է պետք է տեսնեք, այնտեղ է հենց գտնվում այդ Համալիրը, որտեղ դուք կարող եք համեղ ուտեստներ տեսնել, ձեր ընկերների ընտանիքներով կարող եք գնալ այնտեղ նույնիսկ 1-2 օր, այնտեղ կա շատ մեծ սրահ ուրախ հանդիսություններ անցկացնելու համար, կան քոթեջներ, հարմարավետ համարներ, այո, եւ մենք չենք խոսում բնության մասին եւ օթի, որովհետեւ քաղաքից դուրսը մնում է քաղաքից դուրս։ Եվ նաեւ Լուզինյան բնական ջրերի մասին, նույնպես մի քանի խոսք մեր գործընկերոջ մասին, օգտագործելով չափավոր, կրկնում եմ, չափավոր հանքային ջրերը օրվա ընթացքում, հենց Լուզինյան հանքային ջրերը, որոնք բնական գազավորված են, այսինքն քիչ չի, այն որ լինում է, չէ՞, որ խմում ես հանքային ջուրը, սենց վառում է մի փոքր, գազը շատ է։ Այստեղ այդ տարբերակը չկա, չափավորված է, այո։ Եվ ինչի նշանակում է, որ առողջարար է։ Առողջարար եւ շատ օգտակար է օրվա ընթացքում 1-2 բաժակ հանքային ջուր։ Այսքանն է մեր գործընկերները, իսկ մինչ հաջորդ հյուրին անցնելը, իմ ջարդ ասեմ, շատ հետաքրքիր հյուր ունենք եւ շատ հետաքրքիր թեմայի մասին ենք խոսելու, սենց թվում է, որ ընդամենը, ու սենց լավ ասեմ, ընդամենը մեղրի մասին ենք խոսելու, բայց շատ հետաքրքիր թեմա է, մեղր չի, այո, իրոք ծավալուն թեմա է լինելու եւ հետաքրքիր, բայց մինչ այդ մենք ունենք մի տեսանյութ, Գայանե, որը կարծում եմ, որ շատ կարեւոր տեսանյութ է, որովհետեւ ընդհանրապես երեխաների նկատմամբ պետք է շատ ուրախ լինել, որովհետեւ նրանք յուրօրինակ էակներ են եւ հատկապես այն երեխաների, ովքեր ունեն սահմանափակ կարողություններ։ Այո, մենք չգիտես ինչու մեր հասարակությունը տես մի փոքր
տեսում է այդպիսի երեխաներին, քիչ ավելի քիչ ուշադրություն դարձնում։ Չասենք որ անտեսում է, պարզապես մենք դեռևս պատրաստ չենք նրանց օգնելու այնպես, ինչպես նրանք կարիք ունեն։ Բայց ես առաջարկում եմ ուղղակի այդպիսի երեխաներին ոչ թե վերաբերվել որպես տարբերվող մեր հասարակությունից, այլ ուղղակի չտարբերենք, այս ժամանակից չքաշենք։ Ընդհանրապես չտարբերենք եւ ներգրավենք նրանց բոլոր ծրագրերի մեջ, որտեղ կարող են մասնակցել ընդհանրապես երեխաները։ Եկեք դիտենք տեսանյութը, վերադառնանք եւ արդեն ներկայացնենք մեր հյուրին, որ հետ խոսելու ենք մեղրի մասին։ Մեկ, երկու, երեք, սկսվում է երաշտական թերապիան, երեխաները խոսում են իրենց ձեռքերի, ոտքերի հետ, երգում երազանքների նավակի մասին։ Հազայնարությունու թվականի դեկտեմբերի եկրաշարժից հետո ստացվեց Հայաստանի փյունիկ հաշմանդամների միությունը։ Այս անգամ միությունը նախաձեռնել է վաղ միջամտության ծրագիր։ Ծրագրի նպատակն է վաղ շրջանում հայտնաբերել հաշմանդամությունը եւ սկզբնական փուլում կանխել այն։ Երեխաների հետ աշխատում են հոգեբանը, լոգոպեդը, երաշտական թերապևտներ։ Իսկ այստեղ լոգոպեդական պարապմունքն է։ Արմանն ու Ինգան ընկեր Ալինայի հետ ծանոթանում են ընտանի կենդանիներին։ Հիմա տեղափոխվենք Սևան, որտեղ ծրագրի մասնակից մյուս երեխաներն անցնում են ջրային թերապիաներ։ Մենք մտեցանք, երբ ճամբարի ղեկավար ընկեր Տաթևիկն անցկացնում էր հիգիենիկ մարմնամարզությունը։ Տաթևիկը երեխաների հետ աշխատում է արդեն 2 տարի։ Մեր խնդիրն այն է, որպեսզի հաշմանդամություն ունեցող երեխաները մաքսիմալ իրենց հնարավորությունների շրջանակներում լինեն ավելի անկախ ինքնուրույն։ Ուշադրություն, սկսվում է էստաֆետան։ Մրցում են բոլորը, թիմակիցներին քաջալերում են ոգևորիչ կոչերով։ Էլենը ճամբարի ամենափոքր մասնակիցն է, ընկերներից ոչնչով հետ չի մնում։ Նրանց սիրելի պահն է, պիտի լողանան, եւ ջուրը միանգամից լցվում է շատ երեխաների ծիծաղով։ Սյուզին իր առօրյայի մասին պատմում է։ Դամ կոկոներով ենք խաղում։ Այս ոմը մտանում կարի դասատու։ Իսկ Լուսինեն պարել է սիրում։ Փոքրիկ Էլենը բոլոր երեխաներին իր մաղթանքն ունի։ Բոլոր բալիկներին կմաղթեմ երջանկություն։ Հեղինե Ասրյան, Սերգեյ Ղազարյան, Բարի լույս հայր։ Եվ հիմա ժամանակը եկավ, քանի որ ժամանակը շատ քիչ է, մինչ եթերի ավարտը, բայց մենք փորձենք հասցնել, հա, այս կար ժամանակահատվածում խոսենք մեղրի մասին, այս թեման է այսօր լինելու, մեզ մտահոգարում ներկայացնենք մեր հյուրին։ Լևոն Ալեքսանյան, մեղվապահ, բայց սրանով չի ավարտվում նրան ներկայացնել, որովհետև տարբեր հետաքրքիր հոբիներ ունի նաև Լևոնը, կփորձենք այսօր բացահայտել նրա այդ հոբիները, բայց առաջնահերթ իհարկե տարիներ շարունակ, քանի տարի արդեն զբաղվում եք մեղվապահությունով։ Մեղվապահություն ճիշտ է, այդ ասացին։ 15 տարեկանից զբաղվում եմ մեղվապահությամբ։ Մեղվապահությամբ, որը դա իմ հորիզա եկել այդ գործի շարունակությունը։ Ահա։ Ունեցել եք մի 5-10 հատ մեղու սկզբից։ Հետո ես կամաց շարունակել եմ մեղուները շատացրել։ Հիմա էլ իմ հոբին նաև որ մեղրը մարտադուն մեր ժողովուրդը վայելում են։ Ահա։ Իսկ դուք փոխանցել եք արդեն ձեր որդուն կամ թորնիկներին ձեր գիտելիքները։ Որդուն փոխանցելը ուղղակի մի հատ հակառակ մոմենտ է ստացվել, իհարկե հակառակ չի, առողջություն բոլորին։ Տղա երեխա չկա, որ շարունակի աշկ մի քիչ բարձր։ Այդ էին ուզում անենք։ Պաստորին կինը ավելի ճիշտ է, որ տղամարդը զբաղվի, հա, այս մասը։ Չէ, կան կանայք, որ զբաղվում են, բայց դա քիչ է։ Քիչ է։ Հա, հիմնականում տղամարդ կեն զբաղվում, բայց մեկ-մեկ լինում է, որ կանայք էլ են զբաղվում։ Վստահ եմ, որ հիմա բոլորը, ովքեր նայում են, հետաքրքրվում են, քանի որ դուք մասնագետ եք։ Ինչպես տարբերել իրական մաքուր մեղրը կեղծ մեղրից։ Այ մենք ունենք ձեր մեղրը, որը դուք բերել եք Գորիսից, իմիջիալից, հա, Գորիսում է։
սա իսկական մեղր է, բնական մեղր է, այ ոնց տարբերել, խանութ ես մտնում ու ուզում ես իսկական բնական մեղր գնել։ Նախ խանութ ու մտնում ես, խանութներ կա, որ մտնում ես արիստական մեղրը, բնական մեղրի մոտ իրար մոտ դրած է, դա ժողովրդի մեջ թույլտվությունը առաջացնում։ Ահա։ Այսինքն այդ խանութի տերերը պիտի իմանան, որ չի կարելի բնական մեղրը դնել արիստական մեղրի։ Բայց ոչ մի մեղրի վրա գրված չի լինում, որ դա արհեստական է։ Բնականաբար արհեստական չեն գրի։ Արհեստական մեղրի վրա է գրածում, բնական մեղրը։ Իհարկե, բայց ոնց տարբեր են։ Իսկ երբ որ դու գնորդ ես, ոնց տարբեր ես։ Տարբերել են նրան, որ ասենք նախ մեկը այդ մեղրը այնքան բարդ ապրանք է, որ մարդիկ դժվար են հավատում։ Բայց եթե ասենք մեղրը կա խանութում, այդ մեղրի իր հետ ունի համապատասխան լիցենզավորված։ Հա, պետք է գրված լինի դա։ Պարտավորը այդ մեղր տվող մարդը ճիշտ լինի, խանութի տերն էլ հետևողան կլինի։ Ես կարծում եմ մի հատ այնպես ինչ-որ սարք է պետք հնարել, որ այդ սարքը տեսնի։ Այսինքն գնորդը պետք է մեղրը, ասենք ժողովրդական մեթոդներով, կարաս մեղրի միջև 80% մաքրության արժեքը ապացուցես, ասենք մի քանի կետերով։ Բայց այն վերջնականն է, որ 100%-անոց մեղրը պիտի լինի, չէ՞։ Դա պիտի լաբորատորիա մարդեն։ Օրինակ ամենահիմնականը ո՞րն է։ Ամենահիմնականը ինչպես է ծորում մեղրը։ Ամենահիմնականը մի քանի հատ մեղրներ, տարբեր ֆիրմայի մեղրներ, կարաս տարբերես ո՞նց։ Նույն տարայի մեջ, ասենք մի ինչ-որ, ասենք չափսի տարա։ Դրա մեջ մեղրը 10 մեղրները կարելի է իրար հերթով շարել։ Կշիռն է, տեսակարար կշիռը, որը բարձր է, ուրեմն նա ավելի որակյալ է։ Ա, բարձր կշիռը, որը ծանր է, ուրեմն լավ է։ Բնականն է։ Այսինքն, եթե մեղվապը իր մեղուներին շաքարաջուր է տալիս, մեղուն այդ շաքարաջուրը, որ վերամշակում է, նորից բնական մեղրի հետ է խառնում, մեխանիկորեն այդ մեղրի քաշը թեթևանում է։ Լևոն, մինչև եթերը մենք զրուցեցինք եւ դուք ասացիք, որ մեղրը ընդհանրապես ավելի ճիշտ է, այսինքն ուտեստներ կան, որ մեղրի հետ հակասուցված են կամ օգտակար են։ Այն ինչ կարելի մեղրի հետ։ Մեղրը չի կարելի սեխի հետ։ Սեխի ժամանակ ուտել։ Ինչ ինչ է լինում։ Իսկ մեղրը կարելի է վարունգի հետ համտեսանել։ Վարունգի հետ։ Մեղրը մեղրի եւ վարունգը, որ մեղրը ուտում ես, մեխանիկորեն օրգանիզմը ջրի պահանջազգում։ Ահա։ Իսկ որ վարունգը ուտում ես, կոմպենսացնում է։ Հա, կասեցնում է այդ պահը։ Այսինքն որպես օրենք ընդունենք, որ սեխի հետ մեղրը ընդհանրապես հակասուցված է։ Սեխի հետ, եթե մարդ փորձի մեղրը։ Հա, հակային իրար, դա կարող է օրգանիզմը, ասենք, ստամոքսը ալերգիա կան, հա, ալերգիա։ Ահա։ Սեխի հետ մի խոսքով հիշում ենք, սեխի հետ մեղր չենք ուտում, ուտում ենք մեղրը վարունգով։ Սա վարունգը կարելի է թաթախել վարունգով։ Իսկ մի բան հարցնեմ, էլի սովորաբար օրինակ բոլորըս, չգիտեմ, դու ո՞նց, ես վախենում եմ մեղուներից։ Անընդհատ իրենց հետ աշխատելը։ Մեղուներից վախենելը, եթե ալերգիա չունի, չունենաս, կարելի է դիմանալ ցավին, քանի որ այդ մեղվի թույնը օգտակար է օրգանիզմին։ Բայց չափավոր իրեն։ Բայց չափավոր, եթե մի 10 մեղու տենց օգտակար կես լինեն, եթե օրինակ ասենք բժիշկը նշանակում է, ասենք որովիցի հիվանդի, որ պիտի մեղուները գցեն, դա չի կարելի միանգամից 10 հատ։ Առաջին օրը 1, երկրորդ օրը 2, երրորդ օրը 3, ու տենց երտական գնում է։ Թույնը նաև բուժիչ է, մեղվի կարելի ասել։ Իսկ դուք երբ աշխատում եք, օգտվում եք այդ գլխարկից։ Մեկ-մեկ օգտվում։ Չնայած բոլորս տեսել ենք, հա, այսպիսի գլխարկներ, բայց այն ամենը օգտագործեմ, միանգամից դուք օգտագործեք։ Միանգամից ես օգտագործում, լավ։ Այս գլխարկը Գեղեցիկ ծաղկավոր գլխարկով այսօր կներկայանաս։ Ես ներկայանամ գեղեցիկ գլխարկով։ Մոտ արապես սենց նման է։ Հա, իսկ սա։ Լավ է սնա։ Եթե փչեք, եթե փչեք։ Մեղունական եթերը այսօր։ Մեղուների համար հիմնական գործիքա, որը մեղուներին ծուխ է տալիս, որ իրանք չգցեն։ Իսկ ինչ շոք է։ Այո։ Դա փչում ենք, որպեսզի մեղուները հեռու մնան։ Լավ, սենց մի բան արսեմ ձեզ, բնականաբար տարիների ընթացքում, սա խնդրեմ ձեզ, տարիների ընթացքում մեղուները կծել են։ Իհարկե, շատ անգամներ։ Շատ։ Բայց մեկ անգամ կծելով, այ դուք տարիներ շարունակ աշխատում եք մեղուների հետ, մեկ անգամ կծելով կարող է նույն մարդուն մեղուն, եթե ասենք տեսնում ամեն օր այդ մարդը գալիս է, նույն մարդուն կծի մեղուն քանի անգամ։ Մեղվի նկատմամբ պետք է նուրբ վերաբերվել։ Ես օրինակ որ մեղվի մոդիկան եմ, չէ՞, ազգում եմ, որ կամ մեղու, ինքան էլ նուրբ ես, արդեն ինքը գազացած է, կծում է վերջում։ Հա։ Դրա համար ես մեկ-մեկ շուր եմ գալիս, որ իշտ եմ, ասենք, հետագի հետևականն է, չէ՞, մեղուն տեսնում եմ պտտվում է, չէ՞, կրանում եմ սենց, ինքը արդեն արինայից դուրս եմ մնում։
Հա, հասկանում եմ, հանձնվում եք, էլի։ Չի հասկանում են, ես եմ ինձ արինայից հեռացնում, որ մեղուն արդեն հանգստանա։ Հա, հասկանալի է։ Հետաքրքիրը, նոր բաներ ենք հիմա իմանում այդ աշխարից, հա, այդ մասնագիտությունից։ Իհարկե, իսկ տեղափոխվում եք, օրինակ, այ որտեղ որ մեղուները վայր է, հա, որտեղ որ ոնց են կոչվում այդ մեղվա ընտանիքները։ Մեղվա ընտանիքները։ Իրանք դուք շատ հաճախ նրանց տեղափոխում եք, հա, ինչի հետ դա կապված։ Տեղափոխում ես, որովհետև եթե ասենք ծովի մակերևույթից 600 մետր, 800 1000, հա, ծաղիկները ըստ ծովի մակերևույթի բարձրության վրա են ծաղկում։ Եթե մեղուն տեղափոխում ես, ասենք ցածր գոտի, նեղի ծաղիկներից օգտվում ա, ծաղիկները, որ արդեն թարամում են, մեկ էլ բարձր հարթավայրում արդեն նորից ծաղկում են, չէ՞, պիտի տեղափոխես, մեղուն ինչքան շատ տեղից հարթավայրերից օգտվի, իհարկե մեղի որակը բարձր կլինի։ Բայց ես կարծում եմ, այնուամենայնիվ, եթե մեր հեռուստատողները, հա, քաղաքացիները, ովքեր որ անցնելուց լինեն Գորիսով, սենց անպայման այնտեղ գնում են ծամասը, Գորիսով անցնելուց անպայման մեր հյուրին կտեսնեք եւ իրենից սենց անձամբ կարող եք գնել մեղր։ Բայց ես գիտեմ, դուք նաեւ բարեգործությամբ եք զբաղվում, ոչ միայն վաճառում եք մեղր, այլ նաեւ ամեն տարի, որ մեղրակամը սկսում է, իմ սրտի խորքից դուրս եկած մի հատ բարեգործություն եմ անում, ասենք մտնում եմ ծննդատուն մի քանի հատ բալիկի մեղր եմ տալիս, կամ ազատամերտիկներին եմ տվել, անցած տարի մասիվի մանկապարտեզների տվեցի, այս տարի որոշել եմ, որ ծերերի մեղր բաժանեմ իմ սրտի կողմից, իսկ հիմա մարդիկ էլ թող օնդորենակ են, մեկն էլ թող իր ցեղից ասենք վերմիշիլ արտադրում, թող իր ցեղը։ Այո, ամենակարևորը այդ բարեգործության մասին, երբ որ մարդը բարեգործությունն է անում, ու հիմա մենք հարցը տվեցինք, դուք դրա մասին խոսեցիք, բայց բարեգործությունը անելուց պետք չի դրա մասին, որպեսզի բոլորը իմանան։ Բարեգործությունը դա նշանակում է շնորհակալություն, որտեղ ընդամենը դուք անում եք ձեր սրտից բխածին։ Դեր սպասել մեծարման, հա։ Իսկ եթե մեր սրտից անում եք, որ ուրիշներն էլ անդորինակ են, Հայաստանը բարգավաճի, վատ կլինի։ Շատ լավ կլինի։ Լևոն ջան, մենք, քանի որ մեր ժամանակը սպառվում է, ես կարծում եմ, որ ձեզ լսելով, հա, ձեզ տեսնելով, չգիտեմ, հասարակ մարդ եք, մեր քաղաքից, մեր, այսինքն Հանրապետությունից, Հայաստանից, բարի անձնավորություն եք եւ ամենակարևորը ձեր գործը գիտեք, անում եք այն, ինչ կարող եք անել եւ ինչի մեջ մասնագետ եք։ Ոնց որ դուք ասեք, եթե յուրաքանչյուրս անի այն, ինչի մեջ մասնագետ է, ինչը իր մոտ ավելի լավ է ստացվում, մեզ մոտ ամեն ինչ լավ կլինի։ Շնորհակալություն մեղրի համար, միջայլուց մեզ Լևոնը այս մեղրը կտողի։ Եթե դու հիվանդ ես, դուք օգտվես եւ կլավանաս վստահաբար։ Վարունգով այսօր վերջը կտամ ես մեզ։ Կարևորը սեղմելու կարող եմ օգտակար լինել այսօրվա արտադրության համար, մեր ժողովրդի համար։ Ընդհանուր առմամբ մեղրի օգտագործման ձևը սենց է. միջին տարիքը ուտումա մեկ թեյ գտար, իսկ երեխաները մեկ էլ ծերերը ճաշի գտար։ Ճաշի գտար, ավելի շատ։ Հա, միջին տարիքը պարտադրի շատ ուտի, իսկ մանուկները մեկ էլ ծերերը քաղցիր պահանջ ավելի շատ են ուտում։ Շնորհակալություն ձեզ։ Մենք շարունակենք զրուցել արդեն եթերից հետո, ձեզ լավ հանգստյան օրեր ենք ցանկանում, այսքանով եթեր ավարտում եք, այն ժամանակ շնորհակալություն ձեզ։ Այո, բայց մենք էլի կհանդիպենք, ես հույսով եմ։ Հասմիկին հեսա տեսնեմ ինչ եմ անում ու կհանդիպենք։ Լավ, եղեք մինչ երկու շաբթի։ Stay tuned.